جورج كم عرفت زيس؟ اتخنت لي لوت عليك جورج يس لوت سلام هاي موديل اكثر كيك مات بان انا كل ميدو بي ان دخ بانك تشين شورت ستخ ريز هاند انا لو كاراك زير بارتساس نا كل بات اوفر لوت لا تخ زير بارتساس نا لي ستخ اوف انتر ريز هاند انا تاسك كان وان هارس نمري اسك ان هاك ادارتسوني تي تي تواسشي كارو تشونن انا شات هانجست كيك مسليك فيتس اوكي ها لا بكيك تيان ناين اسنك تخ մատ փորձի պատմել համ ինձև Ոշնոր հարցը տան հակադարձունի թե չէ մի քիչ բաներ իմ համար բայց ոնց որ երկու մեթոդով եմ արել առաջինը ոնց հասկացա կարող է չլինի n a քառակուսի b որ հավասար է a քառակուսի plus b այդտեղից a քառակուսի plus b ահա այդտեղից փորձել եմ b-ն գտնել թե ինչի է հավասար կլինի տենց minus b երրորդ բաներ ու չասենք միանգամից արագ Բնը հետո փակագծով a քառակուսի մինուս i նույնիսկ մատրից հավասար է a քառակուսի b-ն փակագծից առաջ։ Չէ, հետո։ Հետո այդ բան հակադարձով է բազմ պատկի a քառակուսի մինուս i-ով ու Բայց արդյոք a քառակուսի մինուս i-ն ունի հակադարձ։ Հա, այդ հակադարձի պահը ոնց որ գրել էի այն ամենավերևից էլի բան էի հանել a քառակուսի բեն հանած բ այդտեղից բեն ընդհանուր է հանեն ստացած որ քառակուսի հանած ասեմ բեն ընդհանուր ենք անում էսա ստացվում հա հետո այդտեղից ա քառակուսին էի ոնց որ բանարել հակադարձել բայց էսի ունի հակադարձ արդյոք եթե չգիտենք է հա այդ պահ չկար դա համար երևի երկրորդ մեթոդով անեի սա այդ վերևինը որ կա ա քառակուսի պլյուս բ մինուս ա քառակուսի բ էի արել ծախմասում ստացվել էր թետա, հետո երկու կողմերը գումարում ենք։ Դեմի օբե դանդաղ, հատ նորից։ Ինչ եմ անում ստեղից հետո։ Գրեք a քառակուսի պլյուս b հանած a քառակուսի b հավասար է թետա, նո զրոյականը։ Ահա 0, ահա։ Հետո երկու կողմը գումարել եմ միավոր մատրիցը։ Ահա, պլյուս s, պլյուս c, ահա։ Հետո անտանուր եմ վերցրել, բայց հսա հիշեմ ինչը։ Հա, բեն ստացել եմ հավասար i ցանած։ Բեն հավասար i ցանած, ահա։ Փակագծում i գումարած a քառակուսի դրա հակադարձ։ Հա, բայց չգիտենք, չէ՞, սա հակադարձը գոյություն ունի թե չէ։ Հա, իսկ այդ հակադարձի համար ոնց որ a-ն հավասար b-ան եմ փորձել տեսնեմ հավասարվում է թե չէ, մասնավորապես b-ն նշանակել եմ։ Դա հենց այդ է, չէ՞, ստեղ ասում եմ ապացուցել, որ a-ն հավասար է b-ի։ Ահա։ Հիմա գրել եմ i գումարած a քառակուսի անգամ a-ն։ Ոնց որ սկսում վերցել եմ այդ փոքր քառակուսին, էլի, անգամ a-ն հավասար եմ a անգամ այդ փակագից։ Որսել եմ տեսել նինա թե չէ, որ բացում եմ փակագծը, ստացվում է ակումուլյատ ախորանակ, հավասար է ակումուլյատ ախորանակ, այսինքն դա ճիշտ է։ Հետո հետո դեպեն, որ նշանակել ենք դրանով, արդեն a անգամ i մինուս i պլյուս a։ Հա, բայց ոնց որ հարցը նա էսի խիա ճիշտ, հա, հատի համաձայն եմ, եթե բեն էսի թեսի ստանաք, մյուսը սա կարա կտանդեք, էլի, բայց մենք բեմ որ էսի ստացանք, հիմա ոնց որ խի ասա սենց էլի, բեմ ոնց ենք ստանում սենց։ Սրա համար պետք է ապացուցել, որ էսի պլյուս a քառակուսին կամ չգիտեմ i պլյուս a մինուս a ինչա, պետք է ապացուցեք, որ սա հակադարձել է։ Հա, այդ որ գրել էի ոնց որ էս ամենավերջի տողը որ կա, այդ փակագից անգամ հավասար է անգամ փակագից, դրանից է ենթադրել, որ այսինքն այդ դա նրա հակադարձն է, էլի, այսինքն ոնց որ գոյություն ունի այդ հակադարձը։ Կարա սենց էլ չէ, եթե գրեք հավասար լիներ i, նոր կլներ որ բան, մեկը մյուսի հակադարձն է։ Դես կարամ գրեմ 0 անգամ ան հավասար a անգամ 0, ցեղը չի նշանակում էլի որ ան 0-ի հակադարձն է, ոչ էլ նշանակում է որ 0-ն հակադարձելի է, էլի։ Հա, հասկացում։ Դա բայց մոտ ահագին մոտ է, էլի, ես մնում եմ ապացուցել որ սա հակադարձելի է։ Դա ժողովուրդ, հիմա եկեք տնանք ուրիշով էր արել։ Հակոբ Հակոբյանը թողած իր միկրոֆոնը միացրած է։ Ահա, օքեյ, մերսի։ Նախ բան եմ գրել, բացած եմ գրել, տենց a անգամ a անգամ b։ Ական a քառակուսի b-ն հավասար է a քառակուսի plus b, հա, ասացինք ինչ a անգամ a b-ն գրում, ահա, հետո։ Հա, հավասար է a անգամ a plus b, այդ երկրորդն էլ էլի։ Երկրորդն էլ, ահա։ Հիմա այս ցախից բազմապատկ։ Ահա, հետո։
Ելնում է A A B A հավասարը A A A + B A A B B A-ով A-ից են բազմապատկել նո կապչուն էլի։ Հա, A A B A-ն եղավ հավասար A A A, հա, sense գրեմ, հա, + B A, ըհը։ Հիմա մի հատ էլ այն վերևինը մի հատ էլ ձախից են բազմապատկել A-ով։ Սիմպլի A A A, հա, հավասարը A A A + A B A B, ըհը։ Վերևինը գրում եմ A A B A հանած B-ն հավասար է A A A։ Ուհ, լավ է դա։ Ներքևինն էլ եմ գրում A A A B հանած A B հավասար է A A։ Ուհ, ու ստացվում է, որ այդ ցախ մասերը իր հավասար են։ Այս երկու հավասարը իրաց հանում ենք, հա, ինչ ա A A B-ն, հա, հանած A A A B-ն, հա, հավասար է B-ն - A B, ահա, այդտա։ Որ ասել ցախ մասի էլ հավասարան էտի գրեցի, հա, ոնց որ չեմ գրա։ Պետք է գրեիք A A B A հանած B A հավասարը A A A B։ Նույն բանն եմ էլի գրա։ Դասից ստեղը փոխած է։ Քո ասածով գրենք հանած B A-ն հավասարը A A A B հանած A B, հա։ Մա ցախի մոտ որ B-ն ընդհանուր վերցնեմ, ոնց որ գրեմ A A հանած I մատրից, միավոր մատրից անգամ B A ձախից, A-ն էլ նույն ձև A B-ն, այսպես ընդհանուր անեմ, գրեմ A A - I մատրից B A B, ոնց որ ստեյց ակնայի տա էլի, որ B-ն հավասար է A B, որտեվ նույն մատրիցն ենք բազմապատկում։ Չէ, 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 ոնց ակնայի տա։ Չեմ կարա ասեմ։ Որ գրեմ 0 անգամ B-ն հավասար է, ասենք լավսած չգրեմ, գրեմ 0 անգամ ցանկացած, ասենք in հավասարա 0 անգամ 2-ի։ Այսպես հետո մա որ in հավասարա 2-ի, այս a-ն կարող է 0 a -ին կարող է 0 իական մի ուրիշ բանա չգիտեմ։ Լավ, ուրիշ։ Ո՞նց է դա ասացել բանշանիկ։ Ահա, ահա։ Այս շարունակ։ Դես բերենք այս հաշ կողմինը բերենք ձախ կողմ, կարանք հանենք a a -ին-ը, կարանք հանենք ընդհանուր դրանից։ Ահա։ Այսքան ասում եք, ակարոքսի դա էլի է։ Եսի գրենք հալ a քառակուսի գրենք, գրենք a քառակուսի անգամ b -ին հավասար b։ Չէ, չէ, դրոպը իրա շա այս ներքևին շարունակենք։ Ստեղից շարունակեմ։ Հա։ Ահա։ Այսքան կլինի ինչ է ալնում a քառակուսի -ի անգամ b -ա - a b-ն հավասար է 0։ Հա։ Հիմա դա չի ստացվում, որ կամ a քառակուսի հանած in -ա 0, կամ էլ b -ա հանած a -ն 0։ Չէ, ոնց է դա սպոն ստացվում։ Դաս ոնց չի ստացվում։ Կարանք երկու մատրիցն ավտոյալը որ 0 է, դեղից չի հետևում, որ բանը։ Հա, լավ։ Մեկոնը մեկը 0 է։ Եթե ապացուցենք, որ a քառակուսի հանած in հակադարձելի է կլինի։ Այո։ Հա, հիմա եթե որ նայենք այս գրածը a քառակուսի b -ի հավասարա b, չէ՞։ Ահա։ Հիմա աջ կողմից մի հատ հանենք ու գումարենք i։ Ահա։ A քառակուսի b -ին գրենք հավասար b -ի գումարածի։ Հա, հիմա այն b-ին ձախ կողմ տանենք։ Ահա, կլինի a քառակուսի -ի անգամ b-ին ընդհանուր հանենք, հավասար է i։ Հիմա an ու b-ն կամայական մատրիցներ են, չէ՞, որոնք n բանի են հատկության են, նրան հատկություն ունեն։ Ինքն կրանք պնդենք, որ ոչ an ոչ b-ն i չեն։ Ոչ թե ոչ an ոչ b-ն, այդ խեզ ուզում տես բան պնդենք, որ իրանցից չնայած հարլավ, այսինքն ստացած, որ a քառակուսի -ին ու b -ին իրար հակադարձ են։ Այո, հիշում եք ժողովուրդ, sense բան ենք անց, եթե երկու հատ մատրից ունենք, x անգամ y-ը, եթե հավասար i, ցերից ապահովել ենք, չէ՞, անցյալ դասին, որ x-ն ու y-ը հակադարձ են։ Հիմա ստեղ x-ը a քառակուսի -ին է, y-ը b -ին է։ Այսինքն, եթե sense բան ենք ստացած, նշանակում է a քառակուսի -ին հակադարձելի է։ Եթե a քառակուսի -ին հակադարձելի է, մայս վերջի տողի վրա ի՞նչ եմ անում անել։ Հակադարձով բազմապատկենք, փորձենք։ Որ կողմից։ Ձախից։ Ահա, այսքան մնում է a քառակուսի -ի հակադարձով բազմապատկել երկու կողմը ձախից, հա, այսինքն -1-ով բազմապատկեցինք, ցերը կլինի, այս մասը 0 կմնա, a քառակուսի -ի -1 անգամ a քառակուսի -ին կտա i, այսինքն ստեղից կհետևի, որ i անգամ a b-b-ն հավասար է b-ն հավասար է 0-ի, այսինքն a-ն հավասար է b-ի։ Այսքան մենք նորից սկսենք, հա, ժողովուրդ, մենք ինչ արեցինք։ Ուրեմն արեցինք հետեւյալները, այս a քառակուսի b-ն հավասար է a քառակուսի +b-ի։ Նախ ոնց ենք էլ այսպես խնդիրներին ընդհանրապես մոտենում, հա, ոնց ենք սկսում այսպես խնդիրները լուծել։ Այսինքն մենք պետքա ցույց տալ, որ այդ a-ն հավասար է b-ի, դա ի՞նչ է նշանակում, որ պետքա
Պետք է ինչ որ մի հատ տեղ A անգամ B առաջացնենք, չէ՞, ինչ որ մի տեղ A անգամ B առաջացնենք, ինչ որ մի տեղ B անգամ A։ Եվ ոնց առաջացնենք դիտի։ Տեսեք, այստեղ այս A-ի B-ն չենք, ոնց որ A անգամ B-ի վերածելու համար A-1-ա, չէ՞, պետք, բայց մենք A-1-ը չգիտենք։ Ոնց որ ճունենք ինչ, հա, A-ի որպեսի A անգամ B-ի վերածենք, էլ էս A-ը պետք է ազատվել, այսքան մեզ A-1-ը պետք։ Էլի չգիտեն, էլի դիտի ճունենք։ Մնում է այս B-ի հետ խաղալ, հա, այս B-ի հետ, ոնց որ էսի այս B-ն որպեսի A-ը սահենք, մենք ծախից այո բազմապատկում ենք։ Իսկ դա ամենից շատ բնական է։ Իսկ ստանում ենք սա մենք ախոնարդ B-ն հավասար է ախոնարդ պլյուս AB, հա։ Մենք ուզում ենք B-ը ստանանք, այսինքն աչից ենք բազմապատկում։ Գնում ենք A-ի B-ան, հա, հավասար է ախոնարդ պլյուս B-ը։ Այս երկուսը իրենց հանեցինք, ի՞նչ է ստացվում։ Ախոնարդ մինուս A-ի B-ան հավասար է AB մինուս B-ը։ Այս ցախ մասն է կարամ, չէ՞, A-ի B-ն ընդհանուր հանենք։ Գնի A-ի B-ն ընդհանուր հանենք, ի՞նչ կմնա։ Ճիշտ եմ ասում, A-ի ընդհանուր հանենք, թե ի՞նչ է պետք ընդհանուր հանենք այստեղ։ Ուղղակի A-ի, հա, A-ի որ ընդհանուր հանենք, կմնա AB - BA, ունեցի հավասար է AB - BA։ Դե ասե որ տանենք սեղ ընդհանուր հանենք, կմնա այս նախադասությունը, հա, այս տողը։ Իսկ նաև A-ի -ին հավա անգամ BA - AB-ն հավասար է 0։ Դե ստեղը թե ինչպես տեսանք A-ի -ին հակադարձել, ուրեմն սա ստեղ ոչ մի խնդիր չունենք։ Այսինքն այս բանը հիշենք, հա, ժողովուրդ, երբ որ դուք բան եք անում, իրական թվերով ինչ որ բան եք լուծում, գրում եք x անգամ y-ը հավասար է 0 իրական թվերով։ Ստեղից հետևում է որ կամ x-ն է 0, կամ y-ն է 0։ Բայց բանում դա ճիշտ չի։ Կարող եք երկու հատ մալտիցիա օրինակ ասեք, որոնց արտադրյալը 0 է, բայց իրանք 0 չեն։ Դե հա, եթե վերցնենք առաջին ընդհատրենք 1 0 0 0, երկրորդը վերցնենք 0 0 1 0։ Սենք որ բազմակենք ինչ կստանանք, ժողովուրդ, սա 0 կստանանք։ Դեսեք այս երկու մատրիցան արտադրյալը 0 է, բայց 0 է, բայց իրանք ոչ մեկը 0 չի։ Այսինքն այս հատկությունը, որ իրական թվերի համար կար, մեր մոտ չկա։ Իսկ այստեղ x-ը, այս x-ը անգամ y-ը հավասար 0-ը դուք ոնց որ ո՞նց եք լուծում, էլի, ասենք եթե գրած է 2 անգամ y-ը հավասար 0, էսի կարող եք լուծեք, որտեղ 2-ը հակադարձ ունի, հա, կարողանում եք 1/3-ով բազմապատկեք այդտեղ, ու սրանք կրճատվեն գնա։ Այսինքն որ ես հակադարձ ունի մի հատիկը, նոր կարողանում եք սա լուծեք, y-ը գտնեք հավասար 0։ Դրա համար այստեղ նույնն է պետք, էլի, պետքա որ A-ի -ին հակադարձելի լինի։ Իսկ այստեղ էլ ուքնա պետք, հանել որպեսի դա ստացվի, հա։ Լավ, հարցեր կա ժողովուրդ այս խնդրից։ Լավ, սկսենք մեր լեկցիան։ Ուրեմն այսօր խոսալու ենք, սկսում ենք խոսալ գծային անկախությունից։ Ինչ է նշանակելու այդ գծային անկախությունը, էլի։ Գծային անկախություն հասկացողությունը, այսա մի քանի սահմանում կտանք ու կհասկանանք։ Ուրեմն կասենք, որ այս մեծ տարվան ընդհանրին ինչ-որ գծային տարածությունը, հա, vector space-ը։ Այդ նայեք, եթե որ ես ասեմ vector space, հայերեն դրան ասում են գծային տարածություն, էլի, կամ վեկտորական տարածություն։ Այսպես ասում են գծային տարածություն նույն vector space-ի նկատի ունեմ, էլի։ Ենթադրենք, այս մեթատարվեն ինչ-որ կնց գծային տարածությունը, այս վենն իրա միջից է, կասենք, որ այս վեն x-երի գծային կոմբինացիա է, եթե գոյություն է սենց ինչ-որ իրական թվեր, հա, c1, c2 իրական թվեր, նենց որ վեն արտահայտվում է դրանցով գծոր են, հա, սենց c1 x1 plus c2 x2 plus c3 x3։ Իսկ շատ հասարակ ոնց որ բան սահմանում է, իսկ հասկանում եք ինչա նշանակում գծորեն արտահայտվել է, էլի։ Այսինքն ստեղ ինչ կլինի, ինչ որ ինչ փոխենք, որ գծորեն չլներ ստեղ։ Դրանք x-ի վրա քառակուսի դնենք։ Այսինքն x-ի վրա կարելի է քառակուսի ավելացնել, եթե x-ի քառակուսին գոյություն ունի, չէ՞։ Այսինքն բայց մենք vector space-ում չենք սահմանել երկու հատ vector, երկու հատ տարելի արտադրյալ։ Իսկ մենք x-ի քառակուսի հասկացողություն չունենք։ Հա, եթե վեն լինի իրական թվերը, ասենք, կամ չգիտեմ, ինչ որ տենց բան լինի, իրա քառակուսին կիմանանք ինչ։ Բայց վեն, այս պայդրությամբ, այս վեն v-ի մեջ մենք չենք սահմանել քառակուսի հասկացողություն, հա, x-ը քառակուսի։ Մենք ինչ որ տենց բաներ սահմանելու ենք այսօր, տենց արտադրյալ հասկացողությունն էլի։ Օրինակ, ըստ ձեզ արտադրյալ ասվածը որն է լինելու, էլի, ստեղ։ Դպրոցական բասից պետքա ինչ որ տենց ընդհատություն անենք, էլի։ Սկալար արտադրյալը։ Այո, օրինակ սկալար արտադրյալը, այո։ Հիմա ցենց սահմանում, կասենք այս x1 x2 վեկտորները, այսինքն այդ x1 x2 տարերը v-ից գծորեն անկախ են, գծորեն կախյալ են, linearly dependent են, եթե իրանց ինչ որ ցենց գծային կոմբինացիա գոյություն ունի, նենց որ ես c1 x1 + c2 x2 + ck x-ն հավասար է 0-ի, բայց ես c-ից գոնե մեկը 0 չի։ Այսինքն եթե ես c-ից, ես իրական գործակիցներից որևէ մեկը 0 չի, ապա այդ դեպքում կասենք, որ այս x1-ի x2 վեկտորները գծորեն կախյալ են։ Իսկ եթե գոյություն չունեն այդպիսի ցեր, այսինքն եթե ցերը, եթե ես գումարը հավասար է 0-ի, ապա պարտադիր բոլոր գործակիցները պետք է լինեն 0, այդ դեպքում ասում ենք, որ այդ x1-ից x2-ն գծորեն անկախ են։ Linearly independent են։ Այսինքն նորից, հա, եթե ինչ որ ֆիքսած x-եր ունեք, հա, եթե կարողացաք նենց ցեր գտնեք,
Որ գծային կոմբինացիան 0-ի է, բայց C-ից որևէ մեկը 0 չի, ապա всё, այդ x1-ից x-ն սա գծային կախյալ է։ Իսկ եթե չկարողացանք դա C-ը գտնել, այսինքն այս C-ը գոյություն չունեն, այսինքն եթե այս գծային կոմբինացիան որևէ C-ի համար 0-ը, ապա այդ C-ը պարտադիր բոլորը 0 են, ապա կասենք, որ սրանք այս x-երը գծային անկախ են։ Այսինքն գծային ոնց որ գծային կախվածություն չկա իրանց մեջ, էլի։ Մենք որ օրինակի համար նայենք, օրինակ ով կարա ապացուցի, որ եթե այս x-երից որևէ մեկը 0-ի է, ապա իրանք գծային անկախ են, գծային կախյալ են x-երը։ Այս 0-ն ասած ի՞նչ 0-ը, ժողովուրդ։ Վեկտորական։ Այս վեկտոր սփեյսի 0-ն է, հա՞։ Այս։ Հիմա հարցը նորից եմ ասում, ասում եմ, x1 x2-ից եթե որևէ մեկը 0-ի է, ապա իրանք գծային կախյալ են։ Կարող ենք ասենք իրա դիմացից են 0 չվերցնենք, մնացածը 0 լինի։ Ցերը, տենց կարող ենք ասել։ Այո։ Հիմա մենք գրենք, հա, այսինքն ինչ ունենք, հա, ենթենք այս x1 ինչ որ x կա ունենք ու գիտենք ասենք որ x2-ը հավասար է 0-ի օրինակի համար։ Ոնց կվերցնենք այդ ցերը, ասենք 0 անգամ x1, հա, պլյուս ասենք 1 անգամ x2, պլյուս 0 անգամ x3, պլյուս եւ այլն, պլյուս 0 անգամ x կան հավասար է 0-ի։ Հիմա այսին ոչ տրիվիալ գծային կոմբինացիա, հա, ոչ տրիվիալ, որտեղ մի հատիկը 0 չի, հա։ Քան c2-ը հավասար է 1 ու c-ին հավասար է 0, եթե i-ն հավասար չէ 2-ի։ Սաղ երի համար էլ ցերը 0 է, 0 են բացի սրանից։ Այսքան ժողովուրդ, եթե մի հատիկը գոնե 0-ը, ի՞նչ սեթել վերցնեք, եթե գոնե մի հատիկը 0-ը, ապա իրանք պարտադիր գծորեն կախյալ են։ Հիմա սենս բան, ասում ենք, x1-ից x կան, գծորեն կախյալ են, այն եւ միայն այն դեպքում, որ իրանցից գոնե 1-ը մյուսների գծային կոմբինացիան է։ Ո՞վ կարա այս առաջի նախադասությունը ապացուցի։ Դա եթե այդ գործակցովը տանենք մյուս կողմ հավասարման, ըհա, օտաժանենք այդ իր ունեցած գործակցի վրա, ընդհանրենք ալֆա 1-ի վրա։ Ահա։ Ձյաննան ճիշտ է ասում, ինչ է ասում Ձյաննան։ Ձյաննան ասում է, թե ինչ որ գծային կոմբինացիա ունենք, հիմա նորից հասկանանք, հա, ինչ է ասում։ Ասում է, եթե գծորեն կախյալ են, հա, ապա գծորեն կախյալ են այն երմեն այն դեպքում, երբ որ ինչ որ մեկը արտահայտվում է մյուսներով, այսինքն դեռ երկու հատ բան ունենք ապացուցել։ Առաջինն է ցախից աճնա, այսինքն եթե գծորեն կախյալ են, ապա մեկը արտահայտվում է մյուսներով։ Հիմա ձեր ասում եք, թե գծորեն կախյալ են, ապա ասենք մի բան ունենք, c-x կա, ասար 0, ու գիտենք, որ գոյությունը ինչ որ i, որը այս 1-ից կայի մեջ է, հա, ինչ որ i, որը պատկանում է այս 1-ից կա բազմությանը, ու որ c-ին հավասար չէ 0, հա։ Այս դեպքում ինչ կարան գրենք։ Կարանք այդ c-ի x կան, վերս c-ի x-ին վերցնենք տանենք աճ, չէ՞։ Խի կարամ ժողովրդ այդ c-ի x-ին տանեմ աճ։ Ինքը էլ առանցքներով միջի հակադիրը չեն գումարում երկու։ Հակադիրն է, հակադիրն է գումարելը, բայց այդ հակադիրը գումարելը խի կանանք մցնենք ստեղ, էլի ներս, էլի։ Իսկ այս CX-ին խի ենք ես գումարել, ու չես կարողանում հանենք։ Հեշտ հարց եմ տալի, ժողովուրդ։ Մենք sense բան գիտենք, չէ՞, որ այդ v1 + v2-ը նույն v2 + v1-ն է։ Այսինքն նշանակում է, ես կարամ գրեմ, որ այս c1 x1 + ck x կան, հա, այդ նույն ինչն է։ Նույն c1 x1 + մինչև i -1 կգամ, հա, x-ի -1 + c-ի - ci + 1 x-ի պլյուս 1, մինչև c կա x կա, կարամ գրեմ սրան գումարած c-ի x-ին, չէ։ Իսկ այս հերթով տեղերը կփոխեմ, այս c-ի x-ի տեղը մի հատ սրա հետ կփոխեմ, դու այդ մյուսի հետ կփոխեմ, տենց կփոխեմ, կբերեմ c-ի x-ին, ստեղ աճում դուրս կհանեմ։ Հիմա ունենք 0-ն հավասար է սրան, հիմա որ երկու մասը սրա հակադիրով գումարենք, ի՞նչ կունենա։ Կամ եկեք այս ասենք, լավ, այս c-ի x-ի հակադիրով որ գումարենք, ի՞նչ կունենա։ Կունենանք որ - c-ի x-ին, հա, հավասար է c1 x1 plus էլի մինչև i -1 կգանք, հետո i-ի վրա կթռնենք ու ck x կա։ Հիմա ի՞նչ գիտենք, գիտենք որ c-ին 0-ի հավասար չի։ C-ին 0-ին հավասար չի, ի՞նչ կարանք անենք։ Բաժանենք դրա վրա։ Բաժանենք, որ բաժանենք ի՞նչ կստանանք։ Ստեղ գրեմ, կստանանք x-ին հավասարը, կստանանք x-ին հավասարը ի՞նչ։ Սենց հերթով գրեմ, հա, տենց գործեք իստը - c1 բաժանած c-ի անգամ x1 պլյուս մինուս c1 բաժանած c2 բաժանած c1 x2, հա, ասենց գնալու ենք, եկեք ասենց մինչև վերջ ասենց գրեմ, հա, մինուս ck բաժանած ci xk, բայց համանենք այս բազմակետի մեջ երրորդը հանածը, հա, երրորդ գումարելին չկա։ Այսինքն ինչ ունեցանք, ունեցանք որ x-ին արտահայտվեց մյուսներով։ Այսինքն եթե x-երը գծորեն կախյալ են, ապա հաստատ մի հատիկը մյուսներով արտահայտվում է։ Հիմա հակառակը ո՞նց ապացուցենք, եթե մի հատիկը մյուսներով արտահայտվում է,
Խելի դան գծով են կախյալ։ Այդ ակնհայտը։ Ահա, խի ակնհայտ, ասենք x-ին հավասարը c1 x1 plus c minus 1 էլ x minus 1 plus c plus 1 x plus 1 plus ck xk։ Երկու կոմից կարանք x-ին հանենք։ Այսքան ինչ կստանանք, ստանանք c1 x1 plus c minus 1 x minus 1 plus այդ կարանք minus 1 անգամ x-ի գրենք, հա, plus c plus 1 x plus 1 plus ck xk կլնի հավասար 0-ի։ Այսքան էլ այդտեղ երրորդ գործակիցը կլինի հենց մինուս 1-ը, հա, ու ինքը 0-ին հավասար չի։ Մինուս 1-ը 0-ին հավասար չի, դեպի մի հատիկ գործակից եղա, որ 0-ի հավասար չի ու գծային կոմբինացիան հավասար է 0-ի։ Դեպի իրան գծան կախյալ։ Այսինքն մասնավորապես, հա, մասնավորապես եթե մի հատիկ x վերցնենք, հա, ասենք, եթե x 10 եղավ հավասար 2x2 օրինակ, ապա всё կապ չունի այն մնացածի ինչեր են, հա, այն x1, x100 դրանք կապ չունի ինչեր են։ Եկա գծորեն կախվածություն ունենք։ Այդ ցախը կներ գծորեն կախված են լինել։ Հիմա ո՞նց է ստուգում, որ ինչ որ վեկտորներ գծորեն անկախ են։ Ուրեմն ի՞նչ է կանոն։ Վերցնեք այդ x1 x2-ը, շարում եք իրանց սյուներով։ Իսկ սյուներով շարում եք նաև մատրիցը ստանում։ Գաուսի մեթոդով իրան բերում եք այդ գաուսի մեթոդ էլիմինեյշն եք անում, մի խոսքով, ու բերում եք այդ row echelon form-ի։ Հիմա այն սյուները, որոնք հավատացանում են պիվոտների, իրանք գծորեն անկախ են լինելու, այն սյուներին համապատասխանող variable-ները, էլի։ Իսկ ոչ պիվոտներին համապատասխանողները արտահայտվում են պիվոտներին համապատասխանողներով։ Հենց մատ այս նախադասությունը ուզում եմ մատ լավ բացատրեք, հա, այս ինչ է նշանակում, էլի։ Պիվոտ կոլումները, կոլում այդ պիվոտ կոլումները ներկայացնող վեկտորները, այս ինչ է նշանակում։ Այն սյունը, որտեղ մենակ մի հատն է, էլի, գործակիցը, որ 0 չէ, մնացածը 0-ը։ Մի հատ է գործակիցը, որ 0 չի, լավ չհասկացա։ Այն սյունը, որում կտրվեց Ռաֆի ձայնը։ Եթե այդ մեկը մնացածով արտահայտվել elimination-ը, այսինքն 0 չպետք է լինի, դա ոնց սահմանը չի գալի։ Չեն հարցը լավ չեք հասկանում, այս ժողովուրդ։ Հարցս հետեւյալն է։ Ինչ է նշանակում pivot սյունը, ոնց որ n վեկտորը, որը որ այս նախադասությունը the pivot column indicate two vectors։ Բացի այդ վեկտորներն այն indicate-անում։ Moment, օրի ոչ զրոյական առաջին անդամի սյունը հենց։ Ուրեմն pivot-ը ի՞նչն է, ով է հիշում։ Առաջին տողի, այդ տողի առաջին ոչ զրոյական անդամը։ Առաջին ոչ զրոյական անդամը, ահա։ Այսքան որ վերում ենք այդ row echelon form-ի, այդ առաջին ոչ զրոյական անդամը կոչվում է, բա, pivot։ Այդ pivot-ին համապատասխանող վեկտորը որն է։ Այդ սյունը։ Այդ իր սյունը։ Այդ սյունը, բայց վեկտորը փոխվել է, չէ՞։ Այսինքն այդ սյունում ամենասկզբում ի՞նչ վեկտոր էր դրված եղե x-երից, էլի։ Այսինքն որ ասում ենք x1-ից x-ան դնում ենք սյուներով, հետո որ այս վերում ենք row echelon form-ից, որ վեկտորները փոխվում են։ Պետք է ասած, որ այդ վեկտորները փոխվում են, բայց ասենք, եթե 4-րդ տեղում մի հատ pivot կա, ուրեմն այդ 4-րդ այդ pivot-ը ասելով, ոնց այդ որ ասում ենք 4-րդ pivot-ը, որ ներկայացնող վեկտորը, դա հասկանում ենք x4-ը, էլի։ Այսինքն ոչ մի խոսքով այդ pivot տեղերում կանգնած վեկտորները երկծովին անկախ են, իսկ մնացած բոլորը արտահայտվում են այդ վեկտորներով։ Հիմա ես այն օրինակի վրա կտենանք։ Հիմա օրինակ ասում ենք, այս 3 հատ վեկտորները իրանք գծորեն կախյալ են, թե ոչ։ Ո՞նց դրանում համոզվենք։ Սամատրիցայի բերանք։ Ահա։ Ո՞նց հասկացվեց։ Այսինքն ստանանք 1 1 1, 1 2 3, 1 3 5։ Ու փորձենք սա բերենք այդ row echelon տեսքի։ Ահա։ Այսինքն ո՞նց եմ գրում, ստեղ 1 1 1, հա, 1 2։ Հա, 1 1 1 էլ, 1 3։ 1 3 5, հա, ո՞նց որ 1 են, ահա, ասենք էր։ Հիմա ես կոնվերսացինք այս x1-ը, x2-ը, x3-ը, այս վեկտորները ու դրեցինք մի հատ մատրիցի մեջ։ Հիմա ես ո՞նց գրեմ row echelon form-ը։ Հիմա ես երկրորդից անենք առաջինը։ Ահա, երկրորդից անենք առաջինը, ինչ կունենանք այդտեղ։ 1 1 1։ Դա առաջինը 1 1 1, այդտեղ 0 1 2, երրորդում էլ 0 2-ի։ Այսինքն երրորդից էլ անենք առաջինը։ Հա, երրորդից էլ անենք առաջինը։ Ահա, 2 4։ Հետո ինչ կունենք։ Ու երրորդից անենք երկրորդը բազմապատված 2-ով։ Ահա։ Ստանանք 1 1 1 0 1 2 0 0 0։ Ահա։ Լավ, ստացանք սենց։ Հիմա սա ի՞նչ է նշանակում։ Այս նշանակում մեջ անկախ։ Որ ի՞նչ։ Նորից։ Որ գծորեն անկախ չեն։ Ահա, գծորեն անկախ չեն ու ավելին ի՞նչ կարակ ասեք։ Գծորեն կախ չեն։ Որ այս x1 x2-ը գծորեն անկախ են, հա։ Ու x3-ը արտահայտվում է դրանցով։ Տեսեք, այստեղ pivot-ները որոնք են։ Այն basic variable-ները, ահա, 1 1-ը ու 2 1-ը։ Pivot-ները սրանք են։ Pivot-ները սրանք են։
Այսինքն առաջին ու երկրորդ ցյուներին համտասխանող առաջին ու երկրորդ ցյուներում են պիվոտները։ Եթե առաջին ու երկրորդ ցյուներում են, նշանակում է այս երկու վարիաբլները իրենք գծորեն անկախ են։ Այս երկուսը իր հետ գծորեն անկախ են, ու քանի որ այս երրորդում պիվոտ չկա, այս երրորդը արտահայտվում է մյուս երկուսով։ Այս ամենը չէ, ինչ որ թեորեմա ժողովրդ, որը որ ունի ապացույց, որի մեջ մենք չենք գնալու, էլի, այս պահին։ Բայց ելի եմ ասում, որ գրականությունից ձեզ տալիս եմ, այնտեղ ամենը ինչ ապացույցը կա։ Լավ, հիմա այսինքն ժողովրդ, իսկ էսի երբ կլիներ գծորեն անկախ, կասեք։ Եթե 0-ի տեղը թիվը լներ։ Եթե 0-ի տեղը ինչ որ թիվը լներ, հա։ Իսկ այդ ինչ է նշանակում, որ 0-ի տեղը թիվը լներ, եթե մի քիչ ավելի խորանանք։ Ասենք, որ եթե reduced form-ը նայենք, ինչ կլինի։ Միավոր մատրից։ Միավոր մատրից։ Հա, չէ, եթե ասենք, եթե նենց ստացվեր, հա, սկզբում ասենք ինչ վեր կա գրել այստեղ, որ վերջում 1 ստացվեր։ Լավ, ընդհանրենք այստեղ ինչ-որ մատ նենց թիվագրած, որ վերջում այստեղ 1 ենք ստացել։ Հիմա սրա reduced form-ը որն է ալնելու։ Ո՞նց են բերել reduced-ի։ Դե մի հատ առաջինից կհանենք երկրորդը։ Առաջինից հանենք երկրորդը, ճիշտ լսեցի։ Հա։ Ահա, առաջինից հանենք երկրորդը, ինչ կլինի։ Այստեղ 0, հա, այստեղ -1։ Այստեղ -1։ Ահա, հետո ու երկրորդից հանենք երրորդը անգամ 2։ Ահա, 0-1-0-1։ Մեկ էլ առաջինին գումարենք երրորդը։ Մեկ էլ առաջինին գումարենք երրորդը, այսինքն կլինի 1-1-1, հա, այստեղ 0-0։ Իսկ մենք ինչ ստացանք։ Մի երրորդ ստացանք, միավոր մա։ Իսկ էս ինչ է նշանակում։ Որ ան հակադարձելի է։ Որ ան հակադարձելի է, այո, այո։ Այսինքն չոր sense մի բան է, հա, երևում, որ պետքա որ sense բան ճիշտ։ Ինչ որ օրինակի վրա տեսանք, հա, բայց պետքա որ sense բան ճիշտ լինի։ Ան հակադարձելի է, այնուամենայնիվ այն դեպքում, երբ որ իրան սյուները, ասենք, այդ մատրիցները գծորեն անկախ են իրարից։ Իրականում tense բան ճիշտ է, հեսա մենք դա կանցնենք, որպես past fix-ենք, դա ճիշտ է իրականում, էլի։ Sense գծորեն անկախությունը շատ ծերտ կապ ունի բանի հետ, մատրիցի հակադարձելիության հետ։ Ես մի հատ հարց կարամ տամ։ Այո։ Այն որ երկրորդ մատրից որ գրել եք 1 1 1 0 1 2 0 2 4, այդտեղ որ դրանից հետո մենք երկրորդ տողը բազմապատկեցինք 2-ով ու երրորդից հանեցինք, այդ քանի գործողություն է համարվում մի հատ 2 հատ։ Դե ոնց որ ինչքան ուզես էլի, ես ուզում գործողությունը քանակը հաշվես սուղակի։ Դե որտեվ մենք բան էինք անցել, ոնց որ պարս մատրից էր կոչվում, թե ինչ մատրից, ճիշտ ասած հիմա չեմ հիշում։ Որ դրանք տարբերվում են ինդիվիդուալ մատրից։ Հիմա, հա, ճիշտ ես ասում, հիմա ո՞նք էլ էլեմենտար ձևափոխությունները հիշում ես։ Հա, 2 տողերի տեղերով փոխել, տողերից մեկին մեկը բազմապատկել թվով։ Ու 2 տողերը գումարել իրար։ Դենց էլ որ բազմապատկել ու գումարել։ Չէ, տողին գումարել, ինչ որ ուրիշ տող բազմապատկած ինչ որ թվով։ Այսինքն էս տողը բազմապատկած ոչ զրոյական։ Բազմապատկած ոչ զրոյական թվով, այսինքն էս գործողությունը, որ ստեղից եկել ենք մենք ստեղ, ես որ արել ենք։ Ինքը մի հատիկ այդ երրորդ էլեմենտար գործողությունն են կարել։ Այսինքն ինչ են կարել։ Եսի վերցրել ենք -2-ով բազմապատկել ենք ու գումարել ենք սրա։ Այսինքն մի հատիկ գործողություն է արած կոնկրետ ստեղ։ Հիմա sense բան, հա, հիմա ենթադրենք այս b1-ը վեկտորներ ունենք, այս b1-ից b1-ը վեկտորները գծորեն անկախ են իրարից։ Ու sense մի հատ բան ենք անում։ Ինչ որ c-երի համար վերցնում ես x-ով նշանակում ենք այս գումարը։ Գումար in1-ից կա c-ի անգամ b-ի։ Այսինքն ինչ է, այսինքն եթե x1-ը վերցնենք, x1-ը արտահայտած է b-երով, ինչ որ գործակիցներով, հետո x2-ն արտահայտած b-երով, ինչ որ գործակիցներով, ու եւ այլ։ Հիմա այս տողը հասկանում ենք ինչա գրած։ Ո՞վը հասկանում այս տողը ինչա։ Նույն բանը չի դերված ինչ որ։ Պարզեցված է գրած։ Ահա, մտք ասեք, խիա պարզեցված է գրած։ Որտեւ եթե մենք b-ն c-ի-ով բազմապատկենք այդ վեկտորների մատրիցների բազմապատկման կանոնով, Այսինքն էս բեն մատրիցա, հա ժողովուրդ, էս բեն մեր մոտ մատրիցա։ Այսինքն բեն, որ ես վերցնենք ցերով բազմապատկենք, այդ նույնն է, որ գրենք b1 անգամ c1g, հա, պլյուս մինչև b-ը անգամ c-k-g։ Որ բազմապատկենք, ստանանք նույնը ես գումարը, այսինքն ստեղ ուղղակի էս նույն գումարը գրած է մատրիցային տեսքով, x-g անգամ b-c-g։ Հիմա sense բանը ասում, sense մի հատ բնդում։ Ասում ենք էս x1, x2 վեկտորները գծորեն անկախ են, այն եւ էս ժողովուրդ, երբ որ ցեղ դիտենակ EFF, հա, ինչ գրածների մեջ EFF նշանակում է if and only if, ինչ որ կարճ գրելա ձևը, հա։ Այսինքն էս x1 x2 վեկտորները գծորեն անկախ են, այն եւ միայն այն դեպքում, երբ որ էս c1 c2 սյուները գծորեն անկախ են։ Այսինքն որովհետեւ էս եթե որովհետեւ էս x-երի գծորեն անկախությունը ստուգել, ուզում եք ստուգեք իրեն գծորեն անկախ են թե չէ։ Բավական է միայն գնալ էս d-երի գծորեն էս c-երի գծորեն անկախությունը ստուգել։ Էս c սյուների, հա, այս սյուների։ Հիմա օրինակ sense խնդիր։ Ասում եմ, ինչ-որ մոտ b1, b2, b3 անկախ վեկտորներ ունեք, բաշը,
չորտենց R-նում գցած են, հա իրենք։ Ու x1 x2 x3-ով սրանք եք նշանակում։ Հիմա հարց ասում եմ, x1 x2 x3-ը գծերով անկախ են թե ոչ։ Ո՞նց են սա դուցը։ Գործակիցները հավաք ենք մատրիցայում։ Այսինքն, այսքան ժողովուրդ սա ոնց որ եթե այս նախորդը չիմանանք, հա, եթե այս նախորդը սպնդումը չիմանանք, ապա միշտ դժվար կլիներ, հա, ինչ որ տես գործողություններ էր պետք անել։ Հիմա այս նախորդ սպնդումը ասում է, դու պետք չի, հա, ասես բերերի հետևից ընկնես, հա, բերերը թե ինչ են կապշունի, կարևոր իրեն գծային անկախ։ Պետքա վերցնենք այս ցերը դիտակից, իսկ այս ցեջերը այստեղ ո՞ն են այս դեպքում։ Ինչ են այստեղ ցերը։ Այդ -1-ը, -3-ը, չէ՞։ Այսինքն գործակիցները բերերի։ Դե հիմա ես էլ եմ ուզում հասկանանք, այս իրանք այս, ասենք, ցեն այստեղ սյունն է, հա, այստեղ -1, -1, -1-ը որն է, էլի։ Ահա, խիա տողը, որտեղ եկեք, այստեղ ինչ ենք անում, ասում ենք բեն բազմացնում ենք այս ցեջիով, հա, x-ին ստանալու համար, այդ բեն, այդ տողը բազմացնենք սյունով։ Այսքան այստեղ էս բերը, b1, b2, b3 տողը մենք բազմացնենք այստեղ, որ ինչով, -1, -2, -3 սյունով։ Այսինքն ինչ պետք է անենք, պետք է վերցնենք մեր մատրիցը արկենք, հա, կասեք ինչ պետք է անենք։ Ոնց որ մատրիցը վերցնենք ու տրանսպոզը վերցնենք, այնպես բանակալի։ Կամ էլ ըստ շուների վերցնենք, էլի։ Ուղղակի, ուղղակի, ուղղակի եկեք տենց տրանսպոզ, տրանսպոզ չգրենք, հա։ Մենք պետք է ինչ անենք, մենք պետք է բարձել, արդյոք -1, -2, -3 այդ վեկտորը, -1, -2 վեկտորը եւ -1, -5, -4 վեկտորը, արդյոք այդ 3 վեկտորները իր այդ գծորեն կախյալ են թե ոչ։ Անկախ են թե ոչ։ Իսկ մենք ինչ ձեր գիտենք այդ պետի բարձելու։ Դրանք շուներով գրել, վերել, որը շուներով գրել, վերել, այսքան անալեկ նույն գործողությունը, ինչ որ արվեց ստեղ։ Ուղղակի ստեղ, ոնց որ հենց խնդիրը ասել էս վեկտորները գծային անկախ են, թե չէ, ստեղ մի քայլ ավել արեցինք, հա։ Այսքան ոչ թե վերցրեցինք էս x1, x2, x3-ը շարեցինք տենց մատրիցով, այլ վերցրեցինք այդ բերի այդ գործակիցները, էլի շարեցինք մատրիցով։ Ու էսի փորձեք տունը տենց բան արեք, էլի գրեք ինչու վարժվելու համար էլի մեկա դուք sense nine-ը ունենալու եք։ Այստեղից հարց կա ժողովուրդ։ Գծային անկախություն այդ կախվածություն այդ հասկացողությունից հարց կա։ Լավ, հիմա ասում ենք բազիսի եւ ռանկի։ Հիմա եկեք լավ, բազիս ասվածը ինչ պիտի լինի էլի ես ձեզ որ ասում ենք բազիս։ Սկզբնական վեկտոր, որի վրա որ կարանք հիմնվենք։ Այսինքն ինչ որ վեկտորների խումբ, որոնցով կարանք մնացածը ստանանք։ Ահա, այսքան այդ բազիս հասկացողությունը, ոնց որ բազիսը սենց ենք, էլի սահմանենք, ինչ որ գծային տարածության բազիս հասկացողություն ենք, էլի ուզելու սահմանենք։ Իսկ այդ բազիսը ինչ հաշնակում հիմքը, հա, այդ գծային տարածությունը ինչի վրա է հիմնված, էլի ինչ որ մի հատ տենց բան, որ գծային տարածությունում ոնց որ անվերջատ վեկտորներ կան, հա։ Մենք այդ անվերջատ վեկտորների մեջ ոնց որ որոնք են, էլի տենց հիմնականը, էլի ասենք, իսկ այդ հիմնական ասվածը ինչ պիտի լինի, էլի։ Որ մնացած բոլորը գծային կախվածության մեջ լինեն այդ սկզբնականների հետ։ Ռոբերտ, որ ասում ես գիտես, թե զուտ հիմա հասկանում ասում ես։ Չէ, ճիշտ ասած գրաֆիկորեն պատկերացնում է այդ ամեն ինչը, հիմա որ ասենց մաթեմատիկորեն ասեցիք, ոնց է պատկերել։ Հա, դա շատ լավ է, եթե տենց է, էլի, բայց եթե որ գիտես, որ գիտես դա ուղղակի հիմա ասում ես, դա լավ չէ, էլի։ Եթե հիմա ես հասկանում ասում ես, շատ լավ։ Այսինքն, այսինքն բազի ասածը էս է լինելու, էլի, այսինքն լինելու է ինչ-որ վեկտորների խումբ, որ ցանկացած ուրիշ վեկտոր կարողանում ենք դրանով արտահայտ, դրանով արտահայտենք։ Օրինակ R2-ում դուք տենց բան գիտեք, իժի վեկտորներն է։ Իժի վեկտորները, դրանք որոնք են իժի վեկտորները, թվերով ասեք, էլի։ 1 0 0 1-ը։ 1 0 0 1 սյունները, այսինքն 1 0-ը ու 0 1-ը կամայական բան կարելի է արտահայտել։ Դրա համար 1 0-ն ու 0 1-ը ասում են R2-ի բազիսը։ Այսինքն դա դուք գիտեք, որ կամայական ուրիշ վեկտոր կարելի է 1 0-ը ու 0 1-ով արտահայտել։ Հիմա մենք ուզում ենք տնանք արդյոք այդ տիպի բաներ կամ ասենք գծային տարածություններում, էլի։ Հիմա եկեք ցույց սահմաններով գնանք, հնանք որտեղ ենք հասնում։ Հիմա ենթադրենք այս ան որ կա, ինչ որ բանա, ինչ որ բազմություն ա վեկտորների, որոնք այս տարածությունից են, գծային տարածությունից։ Ու ինչ ենք անում, վերցնենք այն բազմությունը դիտարկում, այն ոնց որ մեջը մատ մեշոկի մեջ վերցնենք, լստում ենք բոլոր հնարավոր գծային կոմբինացիաները։ Այսինքն ինչքան գծային կոմբինացիա հնարավոր է անել այդ i վեկտորներով, գցում ենք այդ մեշոկի մեջ։ Այդ մեշոկին ասում ենք i span, span a։ Իսկ դեռ ինչ ա գրած, գրած է գումար lambda-ի x-ի in հավասար 1-ից կա, որտեղ փոխվում են եւ կան, եւ կարեն են փոխվում, եւ lambda-երն են փոխվում, եւ x-երն են փոխվում։ Այսինքն ինչքան հնարավոր գծային կոմբինացիա կարող է սարքեք, կապչունը 2 հատի գծային կոմբինացիա լինի, 100 հատի գծային կոմբինացիա լինի, թե 3 հատի լինի։ Այս կան ինչ ուզենք կարա լինի, ինչ որ բնական թիվ բաց։ Այդ սա վերցնում ենք, գցում ենք մեր մեշոկի մեջ, ու ասում ենք, այս բանի i span։ Այս span-ը իրականը ո՞նց է, բան հայերեն,
Հա, հայերեն ոնց է, թե այդպես մասնագետներ կան, ի՞նչ։ Թաղանդ։ Թաղանդ, ահա։ Այսինքն, այս դեպքում սենց են ասում, այս pen i-ն ընդհանրապես ասում են գծային թաղանդ բանում, հայերենով էլի, բայց սենց կարճ ասում ենք pen ուղղակի։ Հիմա եկեք, այսինքն, այս մենք սահմանեցինք, թե ինչ է նշանակում այդ բանի, ինչ որ մատ վեկտորների բազմության pen հասկացողությունը, հա, այսինքն, այս i-ի pen սահմանեցինք։ Հիմա եթե կամ այս v-ից կամայական վեկտոր կարելի է ներկայացնել այս i-ով, i-ի գծային կոմբինացիաների տեսքով, ապա դեպքում ասում ենք, որ a-ն այս v-ի generating set-ը, ինչ-որ գեներացնող բազմություն։ Ու ասում ենք, որ այն a-ն span-ը անում v-ն։ Հիմա մենք ինձ ասեք, i-ի նախադասությունը որ կա, որ գրածա եթե sense, ինչ-որ մաթեմատիկան 2 տողով կարա կասեք ինչա մի տողով։ Ենթ հարցնամ էլի, մեր այդ փոքրատար v-ն արդեն չի մտնում i-ի մեջ։ Փոքրատար v-ն i-ի մեջ, չէ, կարա չմտնի։ Այսինքն ոնց որ բոլոր կոմբինացիաներն ա ու եթե v-ն span i-ի մեջ, span i-ի մեջ, i-ի մեջ չի մտնի։ Բայց span i-ի մեջ կմտնի։ Հա, ամեն։ Այսինքն, այսինքն այս տողը որ նշանեմ ի՞նչ է ասում ժողովուրդ։ Span on հավասարա մեծատար v-ը։ Այո, span on հավասարա մեծատար v-ը։ Խիա է էսի ասում, որ span on հավասարա մեծատար v-ը։ Եթե span i-ի մեջ կան բոլոր այն վեկտորները, որոնք կան մեծատար v-ի մեջ, ու չկա ոչ մի վեկտոր, որը չկա, որը մեծատար v-ից դուրս է, ուրեմն այդ երկու մեշոկները, ասենք ասած, լրիվ նույն բաներն են բարունակում։ Այդ, ահա։ Ինքն նույն բանն է։ Այո, հիմա է span on, ցույց հասկանում եք, չէ՞, որ էս span on, էս span on-ը բաբշե խիա v-ի մեջ ընկած, էս սահմանումից խիա դա հետևում, որ span on-ը ընկած է v-ի մեջ։ Դե ոնց որ եթե x երը v-ի մեջ են, ահա, ապա իրանց որ անով կարարով բազմապատկին կելի v-ի մեջ կլինի, ու v-ի միջի վեկտորների գումարները էլի v-ի մեջ են։ Այսինքն մենք տենց ենք, չէ՞, սահմանել գծային տարածություն, ասենք գծային տարածությունը այդ բանը, բազմությունը կոչվի գծային տարածություն, եթե երկու հատի գումարը իր մեջ չա, թող բազմապատկում իր մեջ չա եւ այլն։ Ուտեղից հետևում է, որ նաեւ, ասենք 1000 հատի գումարը եւս պետք է իր մեջ լինի, էլի։ Այսինքն այս սահմանումից հետևում է, որ span on ընկած է v-ում։ Հիմա այս տողը ասում է, եթե v-ն էլ ընկած է span i-ում, այսինքն եթե v-ն v-ից է, ապա կարելի է ներկայացնել գծային կոմբինացիայով, այսինքն այս v-ն նաև span i-ից է, ապա այդ դեպքում կասենք, որ on generating set է v-ի համար։ Կամ էլ ասում ենք on, ոնց որ թաղանթա պատում է v-ն։ Լավ, այսինքն on generating set է, եթե span on հավասարա v-ի։ Կամբ։ Հիմա սահմանում։ B-ն կանվանենք V-ի բազիս, B վեկտորների բազմությունը, հա։ Կանվանենք V-ի բազիս, եթե ի՞նչ։ Եթե ինքը բավարարում է այս երկու պայմանների։ Ինքը գծորեն անկախ է, ու իր span-ը հավասար է V-ին, եթե այս երկու պայմանները տեղի ունեն։ Հիմա կասեք, եսի կարող եմ հարցնել։ Այո։ Եթե ասենք նենց B վերցնենք, որ ինքը գծայնորեն կախված լներ իր մեջից, այսինքն նրանք ենք դուրս շպրտում, որը մյուսներով արտահայտվում է, հա։ Ինչերով արտահայտվում։ Մյուս մյուս էլեմենտներով գծայնորեն կախված է, հա։ Հա, որը որ կախված է, հերթով պետք է շպրտես, այնքան շպրտես, մինչև այդ չգտնես այնս բան, որը որ կախված է, էլի։ Այսինքն ժողովուրդ, բեն բազիս է, եթե գծորեն անկախ են, ու span բեն հավասար է v-ի։ Մայսը ոնց ավել, ահա։ Բազիսը ունիկալ չի, չէ։ Ունիկալ ասվածը որնա։ Այսինքն մի հատ բազիս գոյություն չունի։ Չէ, մի հատ բազիս գոյություն չունի։ Այո, այո։ Մի հատ բազիս գոյություն չունի։ Ոնց որ կարա շատ ունեն բազիսները։ Լավ։ Հիմա մատ ինչ է նշանակում, որ ասում ենք բեն գծորեն, ուզում եմ այս երկու կետը մի քիչ պատկերավոր հասկանանք, հա, որ ասում ենք բեն գծորեն անկախ է ու բեն spanning set-ը v-ի համար։ Պատկերավոր ո՞նց եք հասկանում դա։ Պատկերավոր, ոնց որ B-ի մեջի բոլոր վեկտորները իրարից անկախ են, այսինքն մեկը մյուսով չի արտահայտվում։ Ահա։ Ու այդ վեկտորների գծային գործողություններով մենք կարող ստանանք ամբողջ V-ն։ Այսինքն V-ի կամայական տար իրանցով արտահայտվում է, իսկ իրանք իրար մեջ ոչ մեկը ոչ մեկով չի արտահայտվում։ Այդքան բա։ Այսինքն օրինակ, որ նայենք այդ ձերածած երկուսի EJ վեկտորները, հա, ասենք 10 ու 01-ը, կամայական ուրիշ վեկտորի ասո ոնց է կարող տարայտելու։ Ասենք XY վեկտոր են վերցրել կամայական ուրիշ, այդ XY-ը ոնց է կարող տարայտելու I of G-ով։ XY plus YG։ X անգամ Y plus Y անգամ G։ Այսինքն X անգամ 10 plus Y անգամ 01։
Իսկ այնտենց արտահայտվում է ու ասենք որ մեկը մյուսով չի արտահայտվում։ Իսկ դի ասենք ո՞նց է կապվածել որ մեկը մյուսով չի արտահայտվում։ Իսկ իրենք ո՞նց են խեն գծորեն անկախ այդ երկու վեկտորները։ Դե 1 0 0 1 որ գրում ենք մատրիցայով։ Ահա։ Ստացվում է որ pivot կա ամենակում էլ։ Ահա։ Հայելի հենց այդ միա որ մատրիցա գալի ոնց որ համ առաջությունը համ երկրորդությունը pivot են։ Այո։ Այսինքն իրենց անկախ են։ Ահա։ Պես ամենավելի կարճ է, հա, կարեք է թերմես շոկ տվեք, գրեք լավ ընդհանրեն կախյալ են ինչ հաշտակում որ կախյալ են, հա։ Նշանակում է ինչ որ բանը, թիվ անգամ ենի, հա, ասենք A անգամ 1.0 + B անգամ 0.1-ը հավասարա 0, չէ՞, դեղից ինչ կհետևի։ Ընդեմ այն մի կոմը միշտ 0 է ստացվում, էլի, գործակիցը, թիվը։ Ոչ են կարա էլի 0-ը տարբեր դստանանք։ Այսքան հեշտ պատրաստի չէլ է բանից օգտվեք մատրիցային, էլի, այսքան ասում ենք ընդհանրեն A անգամ 1.0 + B անգամ 0.1-ը հավասարա 0-ի, հա։ Հիմա այստեղ ի՞նչ ենք անելու։ Էսի պարզ էս ցախ կողմը ինչի է հավասար։ A-ի AB-ի է, չէ՞ հավասար։ AB-ն եղել հավասար 0-ի։ Այո, իսկ այս 0-ն ի՞նչ է նշանակում այս վեկտորական 0-ն, էլի նշանակում է այս, չէ՞, որ ասկին AB-ն հավասար է 0-0-ի։ Այն A-ն հավասար է 0, B-ն հավասար է 0, հետեւաբար գծորեն անկախ են իրենք։ Իսկ հիմա հասկացանք թե բազիս հասկացողությունը որն է, հա։ Լավ, հիմա ենթադրենք ժողովուրդ, նա ցենց հարց ես տամ։ Ինչ որ մատ բազիս գիտեք։ Ասենք, ենթադրենք, եկեք գրեմ, հա, ենթադրենք, ասենց x1, x2, x3-ը, հա, եթե ես set-ը նայենք, հա, b-ով ես նշանակենք։ Ենթադրենք b-ն բազիսա ենթադրենք y3-ի համար։ Ինչ կարա ուրիշ բազիս էլ ասեք։ Այս x1, x2, x3։ Կանչը մեկը chat-ում բանագրը, հա, կանոնակարգված հավաքածուն, որովհետև երկուսում իժին այս նորարի ասա նորար մենք սահմանում ենք թե ինչա նշանակում որ այդ բազմությունը բազիս է, հա, կա կանոնակարգված բազիս ու կա ոչ կանոնակարգված բազիս։ Այսինքն մենք այս պահին բազիսը տվել ենք որպես բազմություն, եթե տվել ենք որպես բազմություն, ոնց որ այս քաստածը ճիշտ չէ, էլի սահմանում ենք ուրիշ կետ չկա։ Ահա, այսինքն ի՞նչ ենք ասում ժողովուրդ, այս եթե x1 x2 x3-ը մի հատ բան է, բազիս է, ո՞նց ենք ցեղից ասենք ուրիշ բազիս կարանք ստանանք, թե չէ։ Իրամ դա բաների բազիս մասին պատկենք։ Ասենք ինչ-որ մեր գործակցով բազան պատկենք, հա, ասենք կարամ գրեմ sense, չէ՞, 2x1, կարամ գրեմ 3x2, կարամ էսը թողեմ x3։ Էս կլինի բազիս, թե՞ չէ։ Կլինի։ Քի կլինի բազիս։ Որտեւ նա կա անկախ են իրարից։ Մեկը իրից անկախություն հաստատ կարա կապացեք, չէ՞, խի են անկախ իրարից, որտեղ որ գրեք ենթադրենք կախյալ են, հա, ինչ պետք է գրեք, գրեք A անգամ 2x1 + B անգամ 3x2 + C անգամ x3-ը հավասարա 0, այստեղից ինչ կստանանք։ Կսնանք որ 2-ը կարամ գրեմ, չէ՞, x1 + 3b x2-ը, հա, + c x3-ը հավասարա 0։ Այսինքն ես գիտեմ որ x1 x2 x3-ը այս անկախ են, ուրեմն 2-ն է հավասար 0-ի, 3b-ն է հավասար 0-ի ու c-ն է հավասար 0-ի։ Այսինքն a-ն b-ն c-ն 0 են։ Հիմա այդ generating set-ը, այսինքն v-ի ինչ որ generating set-ը էս a-ն, կոչվում է minimal, եթե գոյություն չունի մի հատ ուրիշ իրա մեջ ընկած a, այսինքն a ինչ որ ալիքով, որը որ span-ը անում է, իրա մեջ ընկած ուրիշ բան գոյություն չունի, հա, ուրիշ generating set գոյություն չունի, այդ դեպքում իրան ասում ենք minimal։ Շուտեք հենց այդ բանն է, չէ, միավոր matrix-ն է, այսինքն այդ minimal basis-ը հենց matrix-ների լեզվով միավոր matrix-ն է, չէ, լավ չեմ հասկանում ասում, է բարդադիր չէ դա։ Ես լավ չեմ, բայց այդպես պարտադի չէ, էլի որ հենց միավոր մատրիցը էլի։ Ժողովուրդ, միավոր մատրիցը բազիս, ինչի՞ աշտակա միավոր մատրիցը բազիս, էլի, այսինքն նախ որ ասենք R-ն-ի համար է, էլի։ Իմ կարծիքով դա նկատի ունի, օրինակ R-ն-ի համար, եթե ինքը ասում է in, հենց այդ minimal generating set, հա, բայց պարտադի չի որ մենակ in-ը լի generating set։ Այո, այո, պարտադի չէ, ձեր ուղակի իմացածը լինի, էլի։ Այսինքն minimal generating set-ը R-ն-ի, ասենք R2-ի համար, այդ i-ին որ նայեք, ինքը minimal generating set-ը, բայց մենակ ինքը չի minimal generating set։ Կարան շատ են minimal generating set-երը։ Հիմա ասենք մի թեորեմ կա, ժողովուրդ, թեորեմը որ ինչ ասում, ասում է, բոլոր այս statement-ները իր համարժեք են։ Առաջինը որ B-ն V-ի համար բազիս է, B-ն minimal generating set-ը V-ի համար, B-ն այն maximal քանակով գծորեն անկախ վեկտորներն են, վեկտորներն են V-ում, էլի, այսինքն B-ն այդ մաքսիմալ քանակով գծորեն անկախն է, ի՞նչ հաշտակում մաքսիմալ քանակով գծորեն անկախ, որ ինչ էլ ուրիշ մի հատ վեկտոր ավելացնենք, հա, այդ ուրիշ ավելացածը դրանով կարտահայտվի, կամ այնքան ուրիշ էլ որ ավելացնենք, ու ամեն մի հատ X
ունի միակ ներկայացում էս բերով, էլի։ Այսինքն, եթե x-ը ասենք ուներ արտացինք lambda-ի բերով կամ էս ψ-ի բերով, էս տարը ψ-ն է, հա։ Ապա էս lambda-ը ψ-երին հավասարան լինելու։ Էս 4 կետերը երբ բան են, համարժեք են։ Հիմա ասենք ով կարա առաջինից օրինակ 4-ը բխացնի։ Ստեղից էս տակինը խիա բխում։ Ես ասեմ։ Ահա։ Այդ գումարը բերով, եթե տանենք ցախ ու բերը դուս գանք, ստացվի գումար lambda minus p անգամ b-ի, բայց այդ բերը, որ իրարից գծորեն անկախ են, ուրեմն այդ գործակիցներն են 0, ես կստանանք, որ lambda e-ը ցախ 3-ին հավասար է։ Այո, այսինքն ինչ անենք, եթե ուզում ենք էսը ապացուցենք, հա, ուզում ենք ապացուցենք, եթե էսը 2-ը հավասար են, հա, էսը 2-ը հավասար են, էս երկու գումարները, ապա lambda-ն հավասար է ψ-ի։ Դե եթե հավասար են, բերենք մի կողմ ցախ, կնի lambda-ի ցանած ψ-ի անգամ b-ի գումարը հավասար է 0։ Բայց մենք ստեղից գիտենք, որ բերը գծորեն անկախ են։ Եթե գիտենք բերը գծորեն անկախ են, հետաբար սա գործակցությունը պետք է լինի հավասար 0-ի։ Սա գործակցությունը հավասար են 0-ի, կստանանք, որ lambda-ն հավասար է ψ-ի։ Ստեղ էս ցերմի իրականում ահագին հեշտ է ապացուցել, ժողովուրդ, ինձ արագ-արագ կարա քեզ կետերը ապացուցեք։ Ահա։ Գնացինք առաջ, դու էս մասին արդեն խոսացինք, հա, էս բաներին, էս ստեղ էլ արդեն իժի կա վեկտորներն, հա, ձեր իմացած այդ 1000001 վեկտորներին էս բանին, այդ բազիսին, անվանում ենք ստանդարտ բազիս, հա, R3-ը։ Ու ուրիշ բազիսներ են նաև էս B1-ն ու B2-ը։ Սեք ստեղ ոնց որ ոչ մեկ canonical չի, հա, ցեք 100 110 111, ու ստեղ ինչ-որ խաղը թվերը, հա, ցեք բացրանք էլի բազիսները։ Այսինքն ժողովուրդ, եկեք ֆիքսենք, որ ստեղ այդ ֆիֆոր բազիս ենք սահմանել, բան, այս բազիսը սահմանենք որպես բազմություն, հա։ Ինչո՞վ, վեչոր վեկտորների բազմությունն է, հա, որոնցով մյուսները սաղ արտահայտվում են։ Հիմա ես քեզ էս բանը on ինքը բազիս չի R4-ի համար։ Կարաքստուգեք տեսնեք, որ ինքը R4-ի համար բազիս չի, այսինքն օրինակ էս վեկտորը, հա, եթե վերցնենք 3-0 վերջում 1, ինքը էս այ գծային կոմբինացիով չի կարելի արտահայտել։ Հիմա օրինակ էս ցես ժողովուրդ, ստեղ կապ ունի էս 3-ը ինչ վեկտոր գրեմ։ Չէ։ Խի կապ չունի։ Վերջի 4-ը մի սրա է։ F4-ի մասին է խոսքը, այսինքն 4-ը վեկտոր պետք է լինի բազիսի մեջ։ Էդի խի է տենց բա, էդի F4-ը պետք է 4-ը վեկտոր լինի։ 3 վեկտորով ամենաշատը կանք երաչափ տարածություն փակենք, որովհետև։ Դե հայելի, բայց խի է տենց, էլի խի կանք։ Օրինակ, եթե 3 կոորդինատը 0 վեկալենք, այն մյուս կոորդինատը ինչ-որ թիվ, այդ վեկտորը կարանք ստանանք, եթե շուտ դիտի տենց հեշտ չեք կարա, էլի տենց ապացուցեք, դիտի ապացուցման կարիք ունի։ Այդ ուրեմն որ գրենք, մեր ստուգենք, այսպես ասած, կստացվի, որ տողերի քանը կա ավելի քիչ է քան ստացիոների, այսինքն հաստատ ինչ որ սյուն կլինի, որի մեջ որ չի լինի ինչ որ տողի առաջին մոտը։ Դենց հաստատ կարասանես, այդ թեորեմով հաստատ կարասանես։ Հիմա երկու բան կանցնենք, կտնանք թե դա խիա տենց, հա։ Հիմա նայեք, ընդհանրենք ինչ որ մատ վեկտոր սպեյս ունենք, որը վերջավոր բազիս ունի։ Ինչ հաշտակով վերջավոր բազիս, ժողովուրդ։ Այսինքն ոնց որ R-ն է, էլի, N-ը ամբողջությամբ չի։ Ինչպես ենք կարող ասենք։ Դաս մի բան։ Մենք բազիս ոնց ենք սահմանել, ժողովուրդ։ Գեք մատ տենանք, հա, ստեղ։ Հիմա այս սահմանումից հետևում է, որ B-ի բաները պետքա բարձրի վերջավոր լինեն։ B-ի տարերը։ Չէ, ոնց որ V-ից է կախված։ Թե այդ մենք սենս բան չենք սահմանել, հա, ստեղ լավ կնա մի բան է սահմանածը մենք։ Չենք սահմանել, թե ինչ հնարավորական գծորեն անկախություն, եթե գործ ունենք անվերջատ վեկտորների հետ։ Այսինքն մենք գծորեն անկախություն, հա, այսքան ժամանակ ասենք մենք սահմանել ենք այս վերջավոր հատի համար, հա, այսինքն այս x1-ից xk-ի համար սահմանել ենք գծորեն անկախություն։ Բայց ինչ հնարավորական, օրինակ x1-ից մինչև տենց անվերջ, այսքան տենց x-ն հաջորդականություն ունենք վեկտորների, որ ասում ենք ինքը գծորեն անկախ է։ Դա ինչա նշանակում։ Այդ նշանակում է հետևյալը, որ իրական կամայական ենթաբազմություն գծորեն անկախ է։ Այսինքն կապ չունի, եթե x1-ից տենց անվերջ չա, կապ չունի x1-ից x100-ը վերցնեք, x1-ից x1000-ը վերցնեք, թե x1-ից x1000-ը, մեկ այլ են գծորեն անկախ են դինելու։ Այսինքն բանի անվերջի գծորեն անկախը դա է, երբ որ ասում ենք անվերջատը գծորեն անկախ է։ Ստեղ ինչ ենք, այսինքն ստեղ ինչ ենք ասում։ Ասում ենք b-ն գծորեն անկախ է, ու b-ն spanning set-ա v-ի համար։ Այսինքն էս բանի տարերը, էս v-ի տարերը կարանք b-ի տարերի միջոցով արտահայտենք, ու b-ն գծորեն անկախ է։ Հիմա ես ուզում եմ ինձ մի հատ այնպես տարածություն ասեք, ժողովուրդ, որի համար որը չունի վերջավոր բազիս։
Իսկ որի բազիսները անվերջ հատով են, էլի։ Մտես տարածություն եմ ուզում ինձ ասեք։ 1-0-ական է, հա, ոնց որ, այսինքն կետը։ Ինքը ինչա, կետը։ Ինքը դե ոնց որ, նույն կետն է կանխատմնում։ Ինչա, չի լսեցի, ինչա մեկը բան ասեց։ R2-ի բազիսները անվերջ չեն։ Չէ, ոչ թե ժողովուրդ, անվերջ ասելով ի նկատեմ քանակը, հա, R2-ի համար էս 1-0 ու 0-1-ը բազիսը։ Բայց սա էս իցեք երկու հատիկ, երկու հատիկ են, չէ՞, բազիսի այդ էլեմենտները։ Որ ասում ենք վերջավոր բազիս, վերջավոր բազիսի նկատում ենք, որ այսի օրինակ վերջավոր բազիսա, որտեղ էլեմենտների քանակը 2 է։ Մկանանք այնպես բազիս ասենք, այնպես տարածություն ասենք, որի բազիսները վերջավոր չեն։ R-ն 100-ը, ինչ է։ R-ն, R-ի համար որոնք են բազիս։ 1 սաղ 0, ըհ այն հատ վեկտոր, հա, կարամ գրեմ 0 1 սաղ 0, դեռ կանվերտի, դեռ անվերջ։ Դուք ցկտածել անվերջի բան մենք անցել ենք, հա, այնպես բան։ Ցկտածել անվերջ։ Ուղղակի իրական թվերը։ Ուղղակի իրական թվերը ի՞նչ են, ժողովուրդ։ Իրական թվերը չափակականություն ի՞նչ է։ Այդ չափակականություն չասեմ։ Իրական թվերի համար բազիս կասեք ինձ։ 1։ Մենակ 1-ը, հա, այս իրական թվերի համար բազիսը։ Իսկ եթե վերցնենք vector space, որի մեջ ամեն մի վեկտորը ունի անվերջատ բան, կոմպոնենտ։ Այս բան կարանք վերցնենք, բայց եկեք հա, համարել լավ բան ես ասում, օրինակ ասես, որ տենսպետս վեկտոր սպեյս կասես։ Տենս վեկտոր սպեյսի օրինակ։ Հա, տենս վեկտոր սպեյսի օրինակ։ Մենք անցել ենք ժողովուրդ տենս վեկտոր սպեյսի։ Ասենք բոլոր polynomial function-ները։ Ահա, նայեք բոլոր բազմաթամները, ժողովուրդ։ Բազմաթամի համար որն է բազիս, ինձ կասեք։ Նայում ենք բոլոր բազմաթամների բազմությունը։ Իրա բազիս եմ ուզում ասեք ինձ։ A0-ն սկզբնական հաստատումն է։ Հաստատում եմ 1x քառակուսի եւ այլն։ 1x x քառակուսի x խորանարդ եւ այլն։ Ինքը խիա բազիս բազմաթամների համար։ Նախ իր ամեն մի հատիկ տարը բազմաթամա, չէ՞։ Կարող ենք բոլորը իրանով ներկայացնել։ Ու եթե ինչ-որ մի հատ ասենք p ունենք, հա, որը այս մեթոդատ p-ից է, հա։ Մեթոդատ p-ի մեջ է, ապա այս p-ն ինչ գիտենք։ Գիտենք, որ p-x-ը ս a0x + a0 + a1x, հա, պլյուս այն x-ի նշան տեսքով արտահայտվելու։ Եթե այս տեսքով արտահայտվելու, իսկ ես ինչ ա նշանակում։ Հենց գրած է a0 անգամ 1, չէ՞, a1 անգամ x, այսինքն ես սրանց բան է ինքը, գծային կոմբինացիա է։ Այսինքն ստեղ լավ, իսկ կարանք, իսկ օրինակ այս p-ն, այս p-բազմանդամը, p-բազմանդամի տարածությունը խիչ ունի վերջավոր բազիս։ Որտե՞ղ։ Ընդ բարձրաստիճան կուզենք կանք վերցնել։ Այսինքն ենթադրենք, ասում ենք, սենց p1-ը ինչ-որ p-ի բազմանդամներ են, հա, ասում ենք կա հատ բազմանդամները, ասում ենթադրենք բազիս են p-ի համար։ Մենք կարա հակասություն ստանանք։ Այդ p1-ից p-ից վերցնենք այն 1-ը, որի աստիճանը ամենաբարձրն է, ու p-ում վերցնենք այն, որ այդ աստիճանից ավելի բարձր աստիճան, հա։ Այսինքն ենթադրենք սրանից ամենաշատ աստիճանը, հա, ենթադրենք n-ը, հա, ու վերցնենք n + 1-րդ աստիճանի բազմանդամ։ Օրինակ x-ի n + 1-ը վերցնենք։ X-ի n + 1-ը ես չեմ կարա, չէ՞, գրեմ alpha 1 p 1 + alpha k p k։ Ինչ եմ կարա գրում, որ այստեղ x-ի n աստիճան չկա։ Կարա կապոցեք, որ այս հավասարությունը չի կարա ճիշտ լինի։ Այսինքն տեսեք, ինչ տեսանք, տեսանք, որ այս բազմանդամների տարածությունը ինքը գիտենք, որ գծային տարածությունն է, իրա ինքը վերջավոր բազիս չի կարա ունենա, բայց օրինակ սա բազիս է իր համար։ Գնացինք առաջ։ Հիմա ինչ ենք ասում։ Ասենք ենթադրենք այս ինչ-որ վեկտոր սպեյս ունենք, որի բազիսը վերջավորը։ Այսինքն օրինակ v-ն բազմանդամներ չի կարա լինի այստեղ։ Ապա այս proposition-ը սպանդում է հետևյալն, որ կամայական բազիս ունի նույն չափի էլեմենտներ ունի։ Այսինքն եթե օրինակ R2-ի համար 1-0 ու 0-1-ը բազիս է, դա ի՞նչ է նշանակում։ Նշանակում է, որ ուրիշ բազիս չեք կարա գտնեք, որի մեջ ասենք 3 հատ էլեմենտ կա։ Այս թեորեմը է դա ասում։ Այսինքն կամ ուրիշ բազիս չեք կարա գտնեք, որի մեջ մի հատիկ էլեմենտ կա։ Ինչ որ այդ տարածության բոլոր բազիսները ունեն նույն քանակի էլեմենտներ։ Ու ես էլի հեշտ է ապացուցել, ինքը դժվար չի։ Հիմա սահմանում v տարածության չափողականությունը ասելով կհասկանամ իր որևէ բազիսի տարերի քանակը։ Հիմա խի այս սահմանումը կոռեկտ, որ ասեմ որևէ բազիսի բաների քանակը։ Որտե՞ղ է բոլորինը հավասար։ Բոլորինը հավասար է, որովհետև այսքան v տարածության չափ, մենք ինչ ենք անում, գծային տարածության չափողականություն սահմանեցինք, հա։ Հիմա ասենք R2-ի չափողականությունը, այսքան ինչա։ R2-ի չափողականությունը R2-ս է, R4-ի չափողականությունը 4-ս է։ Հիմա նայեք, օրինակ, այս թեորեմից, այս պնդումից,
Հետո մա որ էսի չի կարա բազիս լինի, հա? Քի չի կարա էսի բազիս լինի ավ 4-ի համար։ Որտեղ 3 հատ է, իսկ մեզ 4 հատ է։ Որտեղ 3 հատ է, իսկ եթե այդ canonical բազիսը մենք գիտենք, հա, այդտեղ որ 1 սաղ 0, հետո 0 1 0 0, 0 0 1 0, 0 0 0 1։ Եթե գիտենք որ բազիսը իրականակը 4 հատ է, հա։ Ուրեմն այս այդ բազիսը պետք է ինքը բարձրաձիր 4 հատ, գոնկակ մինիմում 4 հատ պետք է լինի։ Բայց եթե 4 հատ լինի, դեղից հետո՞մա որ ինքը բազիս է։ Չէ։ Այս բարձրաձիր պետք է ստուգվի, որ գծային անկախ լինի երեք։ Լավ։ Լավ, հիմա ենթադրենք ինչ որ մա ենթատարածություն ունենք, հա, օրինակ R-ն ինչ որ ենթատարածություն ունենք։ Այսինքն այս ինչ որ մա ենթատարածություն ունենք, որը ծնվել է այս x1 xm-ով, հա։ Այսինքն այս un x1 xm-ը spend-ն է, ասենք ինչ որ R-ն ենթատարածություն։ Այսինքն այս m-ը ենթադրենք n-ից փոքր կամ հավասարը։ Հա ոնց էս ու-ի համար գտնենք բազիս։ Հիմա step-երը հետեւյալն են, էլի նույն բանն ենք անում, ինչ որ նախորդում ասացինք։ Գրում ենք այս spanning vector-ները, այսինքն այս x1 xm-ը գրում ենք որպես սյունով, հա։ Ստանում ենք այս A matrix-ը, pure row echelon form-ն են գտնում, ու այդ pivot column-ներին հատասխանող vector-ները նույնն են բազիս էս ու-ի համար։ Այսինքն ինչ ենք անում, էլի այս ինչ այս գործողությունը մեզ ինչ է անում, էլի մի քիչ ավելի պատկերավոր հասկանանք։ Խիա էսի բազիսը լնելու, էլի ու-ի համար ասցես։ Գծային ոչ անկախ անդամները հանում ենք, այսինքն։ Ահա, այսինքն են բաները ընդունում ենք դրանք, որտեղ որոնք որ իրար հետ գծորեն անկախ են, հա, դրանք ենք ընտրում։ Այսինքն էս x1 xm-ից ընդունում ենք նրանք, որոնք գծորեն անկախ են, իսկ ինչ էլ ասում են թեորեմը այն նախորդ, որոնք որ գծորեն անկախ չեն, այսինքն որոնք այդ pivot չեն, մյուսները այդ սաղ արտահայտվում են pivot-ներով։ Այսինքն ստեղ էս x1 xm-ից, որ էս անցնեմ, ասենք մենակ ենթարենք pivot-ները x1, x2, x3-ն են, հա՞, եղել։ Անցնեմ այդ 3-ը, ինձ սաղ կարամ գցեմ, խի՞, որտեվ այն սաղ x1, x2, x3-ով արտահայտվելու են։ Այսինքն էս ինչ որ ենթատարածության բազիս էլի ցենց եք գտնել։ Սա ինչ որ օրինակա, հա՞, R-ի համար։ Հիմա էս x1, x2, x3, x4 վեկտորներով այդ span-ը պետքա գտնենք, այսինքն ոնց որ էլի տնային ձեզ նստեք արեք, էլի։ Լավ, հիմա եկեք հասկանանք այդ rank-ին անցանք, այդ rank-ը ասվածը որն է։ Ահա։ Ուրեմն մածս էլի փնդում ժողովուրդ։ Որ ահագին հետարքիր է։ Ասում է, եթե ինչ որ A matrix ունենք, հա, M անգամ N չափի, այսինքն M հատ տող ունեցող ու N հատ սյուն։ Այսինքն այդ թիվը, այդ գծորեն անկախ, այդ մաքսիմալ քանակով գծորեն անկախ տողերի քանակը, նույնն է ինչ որ այդ մաքսիմալ քանակով անկախ բան սյունների քանակը։ Սենց մենք փնդում ենք ասում։ Այսինքն այս ինչ է նշանակում ժողովուրդ։ Նշանակում է, որ վերցնենք ասենք այս A-ն, հա, այդ բերեքեթ ռո էշելոն ֆորմի pivot-ների քանակը նույնն է լինելու, ինչ որ վերցնենք a տրանսպոզը ու բերեք էլի այդ ռո էշելոն ֆորմի։ Թեորեմը էդ ասում։ Խեմ ասում ժողովուրդ մաքսիմալ քանակով, էլի այստեղ լավ կներ մաքսիմալ բառը գրված լիներ, էլի։ Խեմ ասում մաքսիմալ քանակով գծորեն անկախ։ Ոնց որ եթե քիչ վերցնենք, ամբողջ տարածությունը չենք սահմանել։ Համաձայն եք, որ եթե x1, x2, x3, x4-ը գծորեն անկախ են, հա, եթե 4-ը հատ եթե գծորեն անկախ են, ապա իրա կանոնական ենթաբազմությունը նույնպես գծորեն անկախ է։ Հա։ Հա։ Եթե տենց է, չէ՞։ Այսինքն ես ուզում եմ ինչ որ այսինքն այս թեորեմը կոռեկտ չէ լինի, հա, այսինքն այս քանակը ֆիքսված չէ լինի, the number of, ասում ենք, չէ՞, քանակ ենք ասում, այսինքն քանակը ֆիքսված չէ լինի ուղղակի։ Այսինքն պետք է գրանցենք the number of at maximal at linearly independent columns of matrix A, էլի։ Այսինքն այսքան թեորեմը որն է, թեորեմը ասում է, եթե A-ն վերցնես այդ բանի վերես, այդ rotational form-ի վերես, այդ pivot-ների քանակը նույնն ալնում, ինչ որ A տրանսպոզը եկալես, վերես այդ բաների քանակը։ Հիմա sense-ի մեջ սահմանում։ Այդ բաների քանակը, այդ maximal քանակով այդ բաները, գծային անկախ տողերի քանակը A-ի, կոչվում է A-ի rank։ A matrix-ի rank։ Նշանակում է rank A-ով։ Շմատան հարցնենք։ Ահա։ For ասենք A matrix-ի հետ and տարական գործողությունները սյուների հետ անենք։ Լինում է, չէ՞, եթե ասենք նույն այդ rotational task-ի վերել, ինչ որ ասենք տողերի հետ անենք։ Դե ես ասացի, ոնց որ վերցնենք A transpose-ը անենք, այդ A transpose-ը անելը նույնն է, ինչ որ A transpose-ը տողերի հետ անելը, նույնն է, ինչ որ A-ն անես սյուների հետ, էլի։ Հաճույքում չկա։ Հիմա այսքան ինչ ենք ասում, ասում ենք այդ քանակը, հա, այդ տողերի, այդ գծորեն անկախ տողերի քանակը, այդ մաքսիմալ քանակը նշանակում ենք rank A-ով։ Հիմա ով կարա ապացուցի, որ sense band տեղի ունի։ Եթե A-ն M անգամ են չափի մասից, հա, այդ rank-ը minimum M-ից փոքր է։ Դե կարա, օրինակ, եթե սյուներն ենք նայում, իրար այդ անկախ են թե կախյալ, ամեն լավագույն դեպքում կարան սաղ իրարից անկախ լինեն։ Հմ։ Էտիկալի որ N-ը rank N-ն է,
այդ կոմից, եթե տողերը նայենք, կարան այդ սաղ տողերը իրա այդ անկախը լեն, այսինքն այդ M-ից փոքրագույնը կարալի էլի լավագույնը։ Այո, ես դու հասկացանք, հիմա կարաս ենցանես որ մյուսնես բաթուրցես որ մյուսնեն հասկանա։ Եթե տողերը նայենք, այդ տողերից ամենաշատը այդ M հատը կարան իրար այդ գծորեն անկախը լեն։ Իսկ եթե սյուները նայենք իրար այդ այդ սյուներից էլ ամենաշատը N հատը կարան իրար այդ գծորեն անկախը լեն։ Այսինքն ու եթե դրանք իրար հավասար են, ուրեմն պետք է դրանցից փոքրագույնն էլի, էլի լավագույն դեպքում։ Հիմա Վարդանը ինչ ասում, Վարդանը ասում է սենց, ասում է թե ուզում ապացուցեմ որ ռանքան մինիմում M-ից փոքր է, այդ նույնն է որ երկու հատ բան ապացուցեմ, որ ռանքան M-ից փոքր է ու ռանքան N-ից փոքր է։ Մա ռանքան խիա M-ից փոքր, ռանքան M-ից փոքր է, որտեղ սահմանումը հենց սահմանումը ինչ ասում, ասում է գծորեն անկախ մաքսիմալ քանակով գծորեն անկախ այդ տողերի քանակն է։ Եթե գծորեն անկախ տողերի քանակն է, դա մաքսիմում կարա M լինի, չէ՞, որովհետև M հատ տող ունենք։ Այսինքն ապացուցենք, որ ռանքան M-ից փոքր է։ Նա ռանքան N-ից խիա փոքր։ Վերևի պնդումը ասում է, որ այդ ռանքան նաև կարելի է սահմանել ոչ թե տողերով, այլ սյուներով։ Այսինքն մաքսիմալ քանակով այդ սյուների այդ անկախ սյուների քանակը։ Եթե սյուներով է կարանք սահմանենք, ուրեմն ռանքանը նույն ձևով N-ից է փոքր։ Այսինքն եթե ռանքան եւ M-ից է փոքր եւ N-ից, ապա դրանց մինիմումը փոքր է։ Նա մաթրիցը կոչվում է full rank, այդ full rank matrix, եթե իր այդ ռանքը ամենամեծն է, այսինքն ռանքը ամենամեծն է, դա նշանակում է որ այդ մինիմում M-ն է, հա։ Եթե ֆունկ ասենք որ ինքը full rank է, եթե դենս չի ասում ենք full rank չունենք կամ rank deficient-ը չգիտեմ ինչ, որ դենս բան ենք ասում։ Գներեք հենց այդ մինիմում M-ը որն է։ Այսինքն մինիմում M-ը։ Դա ասում ենք մինիմում M-ից ավելի ամենափոքրը։ Մինիմում 2-3-ը, մինիմում 2-3-ը արմուսնա։ Մերսի։ Լավ։ Հիմա սենց պնդում։ Ռանքան ռանք I տրանսպոզին հավասար է։ Այս խի ասենց։ Որտեղ դուների ու տողերի դեպքում երկուսը էլ որը նայենք, ռանքը նույնն է, ցանակային դեպքը նույնն է։ Այնեմը նույն բանն է։ Լավ։ Եթե վերցնենք այս I-ի բաները, բոլոր սյուները, այս I-ի բոլոր սյուները ինչ որ մատ subspace են սփենանում, այս այս սյուների սփենը վերցնենք, հա։ Հիմա այդ սփենացի չափողականությունն էլ որ անկան խիա տենս լինելու ըստ ձեզ, եւ ոնց որ we dimension a kernel hence linearly independent բաների քանակը, հհ, իսկ դա հենց ռանքան է, որտեղ պիվոտների քանակն է ցույց տալի, չէ՞։ Լավ, հեսա սա մենք ապագա ինչ որ ունենք տալու, բայց եկեք հիմա դրան վերջ խորանանք։ Մենք նույնը կարելի է սայի տողերի մասին ասել, հա, անդեղսյուների մասին ասենք, նույնը կարող ենք տողերի մասին ասենք։ Հիմա եթե A ինչ որ ունենք, քառակուսի մատրից ունենք, ու ինքը հակադարձ է, ապա այդ A-ն հակադարձելի է A-ն եւ միայն այն դեպքում, երբ իր ռանքը հավասար է N-ի։ Այսինքն տենց պնդում տեղի ունի ժողովուրդ։ Այդ նրանից է գալիս, որտեղ կարող ենք վերենք միավոր մատրիցի, չէ՞, տարակագործություններով։ Հա, բայց դա ինչ որ պետք է ապացուցել, հա, եթե ռանքան է նա, ապա կարելի է տարական գործողությունը վերել միավոր մատրիցի։ Ուրիշ ոնց կարանք էսի ապացուցենք։ Դետերմինանտը 0-ը լինում։ Բայց խիա դետերմինանտը 0-ը լինում էլ է, դա կա դելա հարց։ Որտեվ ռանքը ոնց որ ցույց է տալի, որ ժողական տողերի քանակ, չէ՞, եթե իրան վերենք reduce proportion-ը տեսքի։ Այո, եթե եթե բերեք reduce-ը, այո։ Այդ դեպքում ռանքան ցույց է տալու, որ ժողական տողերի քանակը, իսկ եթե այդ քանակը n-ից փոքր է, այսինքն մի հատ տող ունենք, որը 0-ական է, ուրեմն այդ մատրիցի դետերմինանտը 0-ը։ Բայց մի հատ sense հարց։ Եթե որ դու տենց վերսել բերելես reduce row at echelon form-ի, հա, արդյոք այդ սկզբնական մատրիցի դետերմինանտը նույնն է, ինչ որ այդ ստացվածի դետերմինանտը։ Դե եթե դետերմինանտով չասենք, ոնց որ ստացվում է, որ իրան միավոր մատրիցս է գցենք, հա, ու գործողությունները այնց անենք, որ ցախ կողմը միավոր մատրիցս ստանանք։ Ահա։ Եթե ցախ կողմը միավոր մատրիցս չստացանք, այլ ստացանք, որ մի տողը լրիվ 0-ական է, այսինքն ստացանք, որ չունի ինքը հակադարձ, այդ նույն պահին կստանանք, որ իր ռանքը n-ից փոքր է։ Լավ, լավ, բայց ավի մի հատ հենց դետերմինանտով ասա, հա։ Հիմա այդ հարցից պատասխան։ Դետերմինանտով հա ինչի՞ չի փոխվում։ Այսինքն հարցը արդյոք փոխվում է կամ չի փոխվում։ Փոխվում է, բայց ինչ որ մի հատ բան մնում է, ոնց որ ոչ 0-ական գործակցով այլի բազմապատկում։ Ժողովուրդ, հարցը հետեւյալն է, որ վերցնում ենք այդ մատրիցը, ասենք վերում ենք այդ reduced row, այդ row echelon form-ի ենք վերում։ Իրանց դետերմինանտների մասին ինչ կարանք ասենք, այդ է հարցը։ Դետերմինանտը փոխվում է, բայց եթե դետերմինանտը վերջում դառավ 0, ուրեմն սկզբում էլ ա եղել 0։ Խիա, տենց, եթե վերջում դառավ 0, ապա սկզբում էլ ա 0։ Որտեւ ասել ենք, թե որ գործողության ժամանակ դետերմինանտի հետ ինչ ա լինում։ Դետերմինանտը ասես ինչ ա լինում,
Հա, դետերմինանտը ինչ էր դին։ Լյամդայով եթե բազմը պատկում ենք, ինչ որ լյամդայի n աստիճանն է գալի դետերմինանտի դիմաց, կամ եթե տերերով փոխում ենք, ինչ որ նշան է փոխում, պլյուս մինուս։ Ու դա ոչ թե 0-ով չենք բազմը պատկում, էլի ոչ։ Այսինքն միշտ կամ ինչ որ -1-ով ենք բազմում, կամ ինչ որ թվով է բազմում պատկում, չէ՞, ինչ որ միշտ այնպես բաներ է ստացվում, ու ոչ մի տեղ ինչ որ ոչի բան չի գումարվում, էլի։ Միշտ ինչ որ թվով բազմում պատկում, այսինքն թե վերջում 0-ը ապա սկզվում է 0, էլի։ Լավ։ Լավ եք ասում։ Հիմա եթե ինչ որ այնպես ունենք, հա, ու բոլոր այս բերի համար AX-ը հավասար B-ն, ասոր AX-ը ասոր պնդում հետևյալն է, հա, այդ AX-ը հավասար B-ն ունի լուծում IMN-ի այն դեպքում, եթե rank on հավասար է rank augmented matrix-ին։ Էսի մի քիչ ինչ-որ բան ունի մեջ, այտենց հեշտ չէ կա, շատ հեշտ չէ կա նապոցեք, էլի։ Այսինքն ինչ ենք ասում, ասում ենք այս AX-ը հավասար B-ն լուծում ունի IMN-ի այն դեպքում, երբ որ այս rank on հավասար է rank augmented matrix։ Ժրական տողերի քանակով հեշտ չի ասվում, այսինքն եթե ստացվի, որ I rank-ը հավասար չի AB-ի rank-ին, նո հավասար չլինելը մենակ կարան ենց մի, որ AB-ի ռանկը ավելի մեծ ունի, քան A-ի ռանկը։ Այսինքն կստացվի, որ A-ի ռանկը զրոյական է։ Խի, խի, մի դեպի, խի։ Որտեվ ոնց որ AB-ի դե ոնց որ AB-ի մաքսիմալ ռանկը կարա լինի այդ AB-ի տողերի ուսումների մինիմալը, այսինքն եթե AB-ն M-ն չի, հա, ուրեմն իրանց ռանկի մաքսիմալ թիվը լինելու է այդ մինիմում ու i-ի ռանկն էլ է լինելու մինիմում, ասենք, այդ իր չափողականությունները։ Բայց դու ասում ես, թե իրանց երկուսի մաքսիմումը ինչ է լինելու, դեռ չի հետևում, որ մեկը մյուսը։ Չէ, ես ուզում եի ասել, որ չի կարա i-ի ռանկը ավելի մեծ լինի, քան AB-ի ռանկը։ Խի չի կարա, դու ասում ես, չի հետևում դա։ Դու ասում ես, մեկի մաքսիմումը էսա, մյուսի մաքսիմումը էսա։ Եթե ասես, մեկի մաքսիմումը էսա, մյուսի մինիմումը էսա, կարող ես հասկանալ, բայց Սենց ասեմ, եթե on mn չափողականության է, AB-ն mn mn + 1 չափողականություն։ Այո, այո։ Հիմա երկուսի մինիմալն էլ m-ն է, եթե m-ն է փոքր, m-ն է, եթե չէ, խիա, իրենց ռանկը խիա է, m-ը չի։ Դու պնդումդ ճիշտ ես ասում, բայց ինքը հիմնավորման կարիք ունի։ Հա։ Դու ասաց պետք ասես, որ ուղղակի մի հատի քյունը ավելանում էլի իրան։ Հա, էլի։ Եթե մի հատի, եթե մի հատի քյունը ավելանում իրան, դա ի՞նչ է նշանակում, որ այդ գծային անկախների քանակը չէ, եթե կարա մաքսիմ մի հատով շատանա, հա։ Հա, բայց չի կարա։ Ահա, լավ հետո։ Ու հիմա որ գալիս ենք այդ ռո էշալոն տեսքի ոնց որ վերելուն, եթե նեն ստացվի, որ A մատրիցան մի հատ զրոյական տող ունենա, այսինքն իր ռանկը լինի, եթե ինքը MN էր, ոնց որ -1-ով իրանց մինիմումից, իսկ այդ AB-ում այդ տողը լրիվ զրոյական չլինի, այսինքն այն ավելացրածյունի թիվը 0 չդառնա։ Ստացի, որ եթե ռանկերը տարբերվում են, ուրեմն լուծում չունի այդ բանը։ Այսինքն, ժորտ, հիմնական գաղափարը ստեղ որն է։ Հիմնական գաղափարը հետևյալն է, որ այս երբ լուծում չի ունենա AX-ը հավասար B-ն։ AX-ը հավասար B-ն լուծում չի ունենա այն դեպքում, երբ որ դուք ցած վերեցիք տեսքի, հա, այն ձեր սիրած տեսքի վերեցիք, մեկի ասենք ամենավերջի տողում ինչ ստացվեց։ Ասենք, չգիտեմ, կամ ինչ-որ տողում։ Սաղ զրոներ վերջում ինչ-որ թիվ։ Հա, այսինքն սաղ զրոները վերջում ինչ-որ թիվ դա, ուրեմն լուծում չունի, հա։ Այսինքն այդ կոպտացած այդ AX-ը հավասար B-ի լուծում ունենալ չունենա դրանով, հա, պայմանավորված։ Այս ամենը այդ եթե սաղ 0 է, ապա B-ի սյան մեջ 0 է, թե 0 չի։ Իսկ B-ի սյան մեջ 0 է, թե 0 չի, դա հենց էտա, էս է ապահովում, հա, որ ռանկան հավասար ռանկա այդ augmented matrix։ Հիմա sense մի հատ բան։ Եթե վերցնում ենք էլի A-ն ինչ որ տենց R-ը, այդ M անգամ են չափի matrix-ը, ու նայում ենք բոլոր այն X-երը, որոնց համար AX-ը հավասար է 0։ Մենք հիշում եք, ժորդ, որ դա ապահովենք, որ այդ բոլոր x-երը, որոնց համար ax-ը հավասար է 0, դա ենթատարածությունն է բանի համար, այդ r-ի համար։ Նախորդ դասին արել ենք։ Նախորդ դասին դա արել ենք։ Հիմա ասում եմ, այդ ենթատարածությունը եթե նայենք, հա, այն բոլոր x-երը, որոնց համար ax-ը հավասար է 0, ապա այդ ենթատարածության չափողականությունը n-ի ցանած ռանկ հայա։ Այդ ax-ը հավասար 0-ն էլի եմ ասում, ax-ը հավասար 0-ի չափողականությունը n-ի ցանած ռանկ հայա։ Որ n-ի ցանում եք ռանկը, ի՞նչ է մնալու տակը, ժորդ։ Լեկեք էլի բանով պատկերացնենք, այդ reduced, այդ row echelon form-ով պատկերացնենք։ Զրոյական տողերի քանակ։ Այսինքն զրոյական տողերի քանակ է, էլի, այսինքն ասում ես AX-ը հավասար 0-ի չափողականությունելու այնքան, ինչքան զրոյական տող դուք տակից ունեք, էլի, հետաքրքիր բան է ասում։ Անցնենք առաջ։ Հիմա ունենք այս մատրիցների ռանկերը ո՞նց են գտնելու, ասենք A-ի ռանկը ո՞նց են գտնելու։ Reduced row echelon-ի չափ։
Բերենք այդ ֆիդուս ռոյի շոնա ֆորմի ընդհանուր պիվոտների քանակ հաշվեք կամ ինչ հաշվեք, հա։ Իսկ նույնը գծային, այսինքն նույն գծային անկախություն անկախության հարցն է, էլի, այստեղ քանի հատ են գծային անկախ եւ այլ։ Իսկ ոչ բանով չի տարբերվում, ինձ ուրեքիք է սպաներից չանեք հիմա։ Լավ, հարց կա թե ռանքից ժողովուրդ թե ռանքը ինչա։ Հիմա ասում ենք մենք գծային ձեռափողություններ։ Ուրեմն ես գծային ձեռափողությունները ժողովուրդ, ովքեր չգիտեմ, այդ հարցում էլի։ Այո։ Ռանքը այդ մեր մոտ ստացվեց բազիսների քանակ։ Բազիսների քանակ։ Ես ճիշտ լսեցի, կտրտեցի մոտ մի պահ։ Հա, բազիսների քանակը։ Ոչ թե բազիսների քանակ, այլ մի քիչ ուրիշ լավ պիտի ասես, էլի։ Ինչի նախ որտեղ է բազիսի քանակ, էլի։ Նախ տարածում պետք է ասես, դու տարածության բազիսներ այդ բազիս խոսաս, էլի։ Որ տարածության մասին է խոսքը։ Մատրիցը, որ մենք գծում ենք։ Ահա։ Մատրիցի մեջ ցանկացած ոնց որ տեսք, չեմ վերջնում, ցանկացած վեկտոր ստանալու համար պետք եղած վեկտորների քանակը, չգիտեմ։ Ցանկացած բազիսը տենց հասկացել, բայց նայ, երբ որ մենք խոսում ենք բազիս, պետք է ունենք տարածություն։ Հա, պետք է ունենք գծային տարածություն, ասենք որ էսի սրա բազիսն է, բայց այս դեպքում մենք չունենք ինչ-որ գծային տարածություն, որ դա ասենք, էլի։ Այսինքն ուրիշ բան, որ ասես, եթե նայում ենք տողերը իրա, հա, եթե նայում ենք տարածության, կներես, նայ, եթե ասենք նայում ենք բոլոր սյուները, ասենք սյուների քանակը ենթադրենք 10 հատ, հա, ուրեմն նայում ենք այդ 10-ը, հա, օրինակ։ Ոնակ այդ 10-ի համար կարող են շուտ բաներ սկսես խոսալ, հա, այդ եթե քառակուսի մազրից է իհարկե, էլի։ Ինչոր տես բաներ կարանք ասում ենք, էլի։ Ինչոր տես բաներ կարանք ասենք, բայց որ կոնկրետ, բայց ոնց որ ինքը ահագին մոտիկա բազիս հասկացողությունին, որտեղ այդ սյուներից ասենք ինչ որ մասը մյուսներով արտահայտվում են, թե ինչ թե քանի հատով են արտահայտում, դա ռանքն է։ Դա էլի բազիսի հետ չափը dimension-ին նման մի բան է, էլի, ոնց որ մենք dimension տարածության dimension սահմանեցինք։ Նման է, բայց մենք այս դեպքում ոչ մի տարածություն չունենք, որ ասենք սրա dimension-ն է, էլի։ Հա, հասկացա։ Լավ, հիմա գծային արտապատկերումներ, ժողովուրդ, այս գծային արտապատկերումներ հասկացողությունները ոնց որ ահագին կարևոր են, խեն կարևոր, որովհետև ասենք ովքեր որ գիտեն, հա, գոնե բանը, եթե machine learning-ից մի երկու բան գիտեն, որ գինեն, ասենք, neuronal ցանցը ինչ է, neuronal ցանցը սա գծային արտապատկերումներ են, էլի հիմնականում, այսինքն գծային արտապատկերումը չէ neuronal ցանցը են, էլի մարդիկ կառուցում։ Հիմա այս գծային արտապատկերումներն ուզում եմ հատ abstract ծանոթանանք, հա, թե ինչ են այս գծային արտապատկերումները։ Հիմա ձեր իմաստը կարա ինչ գծային արտապատկերում գիտեք դուք, օրինակ դպրոցից։ Մասշտաբիզացում ու երկարացնել փոքրացնել ինչ-որ։ Դե հա, այս ինչ-որ ֆունկցիա, բայց կոնկրետ ֆունկցիան եմ ուզում ինձ ասեք, էլի։ Պրոյեկտ էլ է, օրինակ։ Շուտ անուն չէ, մաթ, այսօր չեմ ուզում հայոց լեզու, էլի, անուն ասեք։ Տակ ինչ է։ Հա, x + b, հա, f(x)-ը հավասար է x + b։ Դրա ասած մասշտաբ շարժել բանը, այդ մասշտաբը անը շարժելն է b-ն է, էլի, այսինքն x + b։ Լավ, հիմա այդ x + b-ն սովորական գծային բանն է, այդ որտեղ է որտեղ է տանում այդ f-ը։ F-ի որոշման տիրույթը որն է, որ ասում ենք f(x) x + b։ Մենք ասացինք, որ այսինքն ինքը R-ից R-ը հա տանում, որոշման տիրույթը R-ը, արժեքների տիրույթն է անկած R-ը, հա։ Լավ։ Իսկ երկու չափանի գծային արտապատկերում գիտենք շրջանակի հավասարումը։ Շրջանակիցի հավասարման մեջ քառակուսի կա, չէ՞, ինչ գծային։ Այո, +3 թողնելն է։ Ահա։ Թողնելն է, բայց եկեք մտնենք խիա դա լինում, էլի։ Իսկ հասկանանք, թե այդ գծային ասվածը որն է։ Ասենք այդ f-ը, որ ասում ենք f(x)-ը հավասար է x + b-ի, դա ի՞նչ է նշանակում։ Կամ այդ գիծ, հա, այդտեղ ինչ-որ։ Ինչ-որ մի հատ գիծ, ասենք կամերական գիծ, ինչ-որ x + b տեսքով կանանք ներկայացնենք։ Հիմա եթե ասում եմ OS-ի R2-ս ունենք, հա, գծում։ Հիմա որ ասում եմ երկու չափանի, ասենք այդ նույն ձևը, ասենք այդ նույնը R2-ում մի հատ գիծ գծեք, հա։ R2-ում էս գծի հավասարումը ի՞նչ է, ժողովուրդ։ x + b-ի գրեք + c։ Մստախ միտակ գրեմ y-ը հավասար է x + b, հա, ամենը ինչ պետքա գրեմ, կգրեմ z-ը հավասար է x + b-y + c, հա։ Այսինքն ստեղ ի՞նչ է գալիս, երկու փոփոխական ֆունկցիա է գալիս։ Մի քիչ կարող է վախենալու լինի ինչ-որ մարդկանց համար, բայց եկեք սենց գնենք, հա, f(x) = y։ Այսինքն սենց մի բան, հա, ax + by + c, ինքը վերցնում է x-y-ը, բայց դա տալիս ax + by + c։ Այսինքն ինչ ունենք, ստեղ ունենք երկու չափանի գծային բան։ Բայց հիմա ասենք Եմ մենք ինչ ենք ուզում, էսի սահմանվածը ասենք R2-ի վրա։ Կարանք էսի վեկտորական տեսքով գրենք, ժողովուրդ, ով կսի թելադրի վեկտորական տեսքով գրենք։ ABC անգամ XY ոնց որ ABC-ն տողով XY-ը վեկտորով XY 1։
X-ը մեկը անդեղ գալու, բայց եկեք բան անենք, հա, ուզում եմ R2-ի տարերով գրեմ, հա, ենթադրենք, ասենք եկեք Z-ով, հա, նշանակեմ այս X-ը վեկտորը։ Հիմա ուզում եմ այդ FZ-ը սահմանեք, էլի իմ համար։ Ինչ պետք է գրեմ FZ-ը։ Պետք է գրեմ այս AB-ն, AB վեկտորը պետք է վերցնեմ, հա, իր տրանսպոզը պիտի վերցնեմ։ Ու բազը պատկեմ Z-ով, գումարեմ C, չէ՞։ Համաձայնենք։ Հա։ Հիմա այս AB-ի, ասենք տրանսպոզը, եկեք նշանակեմ ինչ-որ A-ով, հա, այսինքն Դալեք էս AB-ը A գրեմ, հա, առանց շտրիխի, Z-ի տեղը X գրեմ։ Այսինքն ինչ եղավ, այս FX-ը թողել մի հավասար AX + C, AX + B լավ գրեմ, որտեղ էս A-ն, A-ն ու X-ը ինչեր են արդեն։ X-ը A տրանսպոզ գրեմ, հա։ X-ը R2-ից է, A-ն R2-ից է, B-ն R-ից է, հա։ Էս եղավ գծային արտապատկերում արդեն R2-ից է։ Հիմա արդյոք ես կարամ սահմանեմ գծային արտապատկերում, ասենք իր 10-ից R100։ Հիմա sense բանանենք, էլի փորձելու անենք։ Հիմա այս R10-ից R100-ը ստանք շուտ գծային տարածություններ են, հա։ Հիմա արդյոք կարամ սահմանեմ գծային տարածություն այդ շուտ գծային արտապատկերում, որը կտանի, ասենք, չգիտեմ, V1-ից V2 կամ թե կամ F-ը V-ից այդ կտանի, լավ։ Հիմա փորձենք այդ ամեն ինչը անենք։ Կպետք է մեծից փոքրը անենք։ Ինչ է մեծից փոքրը, չհասկացա։ Այսինքն R100-ից R10-ը, ոչ թե R10-ից R100-ը։ Եթե մտքումը պրոյեկցիան է, ապա ոնց որ բան էլի կոնկրետ պրոյեկցիան տենց է մեծից փոքրը գնում, բայց մենք ընդհանուր ընդհանուր բաների մասն ենք, հա, խոսում գծային արտապատկերում, որը կարող է նաև փոքրից մեծ գնա։ Լավ, սկսեցինք։ Հիմա ընդհանրենք V-ն ու W-ն ինչ որ վեկտոր սփեյսեր են։ Հիմա այս տեն ինչ որ ֆունկցիա, որը V-ը տանում է W։ Այսինքն ինչ որ ֆունկցիա, ինչ որ ֆունկցիա, այսինքն V-ի անունը տարին մի W-ից ինչ որ մոտ ուրիշ տարը համապատասխանում։ Հիմա այս բանին, այս տեն, մենք ասենք գծային արտապատկերում, եթե sense պայման տեղի ունի, որ այս AX + BY-ը հավասար է ATX + BTY, կամայական XY-ի համար V-ից, ու կամայական AB-ի համար R-ից, որը իրականում համարժեք է, որ այս ապացին դապացին այս երկու պայմանն է ասը, որ գումարը կարողանում եմ դուս հանեմ, հա, այսքան TX + Y-ը հավասար է TX + TY, ու TAX-ը հավասար է ATX։ Այսքան եթե այս պայմանը տեղի ունի այս արտապատկերման վրա, ես այս տեին անվանում եմ գծային արտապատկեր։ Այս պայմանը տեղի ունի, ժողովուրդ, այն ասենք մեր ձեր ասածների վրա, հա, այդ որ ասենք AX + BY + C դրա վրա տեղի ունի էսի։ Հա, չէ, ցեն պիտի 0 լինի։ Շատ կտրտեցի մոտ մի փահ, այդ չէ մեկը ոնց որ C-ի վրա բերել մի բան ասեցա, ճիշտ լսեցի։ Հա, ես ասում եի, որ ցեն պիտի որ 0 լինի։ Ահա, ցեն, ահա, խիպի կա ցեն 0 լինի։ Որից է։ Ոնց որ եթե վերցնենք TX + Y, AX + TY-ում 2C կլինի արդեն։ Ահա, ահա, այսինքն ժողովուրդ, նայեք, հետաքրքրվում նա, որ դուք դպոցում անվանել եք բանին AX + B-ին գծային, հա, ստեղ այդ AX-ը դրամացած այդ AX + B-ը գծային չի։ Գծային անվանել ենք նրանց, այդ նրանց, որոնք այս պայմանին բավարարում են։ Իսկ այդ պլյուսով ստեղ այդ պայմանին, այս պայմանին չի բավարարել, ոնց որ օրինակ նշեցին, դե ստեղ ես դնեմ այս TX-ի տեղը այդ AX + TX-ը հավասար AX + B-ը վերցնեմ, ստեղ վերջում կլինի ինչ AX + AX + AY + 2B, հա, եթե ստեղ AX + B գրեմ, էլի, ստեղ կնի անգամ X + Y + B, ստանես ծախողում մի հատիկ B կլնի, ստեղ երկու հատիկ B կլնի։ Մենք եկեք հասկանանք, թե այս գծային արտապատկերումները ինչ հատկություններ ունեն, հա, դա մենք ցենտ սահման, ցենտ սահմանում տանք, հավեք եք սա չասեցի երևի, ուրեմն այս բանը, ժորդ, այս գծային արտապատկերումը նախ ինչ-որ տեղեր, ասենք linear mapping-ի փոխարեն, ասենք linear transformation, կամ ասենք homomorphism։ Այսքան հենց լսեք homomorphism, մենք կարող ենք գծային ձևափոխություն։ Լավ, կանցանք առաջ։ Հիմա ընդհանրենք ինչ-որ մատ տե ունենք, տեն V-ը տանում է W ու V-ն ու W-ն բան է։ Այստեղ կոնկրետ բանի մասին չի խոսքը, էլի, այս բանի գծայինի մասին չի խոսքը։ Հիմա այս տեն կոչվում է injective, հա, տե արտապատկերումը կոչվում է injective։ Եթե կամայական XY-ի համար V-ից հետո նա, որ եթե TX-ը հավասար չէ TY, այն եւ մենք այն դեպքում, որ X-ը հավասար չէ Y-ի։ Այսքան ձեր իմացած էս որ բանն է, դպրոցում ինչ-որ փոխմիարժեք գաղափար եք, չէ՞ անցել։ Փոխմիարժեք ֆունկցիա անցած եք ժողովուրդ դպրոցում։ Չէ, ոնց որ։ Հա, կարողա չեք անցել։ Լավ։ Ինձ մա տասեք injective ֆունկցիայի օրինակ, ասենք error-ը։ Ըստ ձեզ։ Edward-ներ։ Գրածա էլի, գրածա ասում է բանը, եթե կամայական XY-ի համար sense բան տեղ ունի, TX-ը հավասար չէ TY, այն եւ մենք այն դեպքում որ X-ը հավասար չէ Y։ FX-ը X օրինակ։ FX-ը, սակայն մենք ու բաց խոսանք դրա մասին։ Այդ փոխմիարժեք։ Հիմա նայեք,
Ինչ ենք ասում, չոր բաների կասում, ժորդ չլսեցի կեսի երեկ։ Ասում եմ, այդ թող միաժեքը ենչ է, որ յուրաքանչյուր արգումենտի համար կամ մի հատ ֆունկցիա ունեցնում, յուրաքանչյուր x-ի համար մի հատ y-ը ու հակառակը։ Չէ, ոնց որ մեկ կա փող, ոնց որ կոստացը բանն է, էլի, բիեկցիանը։ Ոնց որ իրականում սենց է, երբ որ ասում ենք փող միաժեք, նկատի ունենք էս, եթե tx-ը ասենք հավասար է ty, բայց տեղից հետո ման, որ x-ը հավասար է y, բայց ոնց որ էսի կոչվում է ինյեկտիվ, ինյեկտիվություն կամ ասում ենք թող միարժեքություն։ Հետո կա մատ բան, որը կոչվում է սուբյեկտիվություն, այդ երկուսը միասին նոր արդեն քո ասասն է, այսա մանրամասն դրա մասին կխոսենք։ Հիմա նայեք, ես TX-ը հավասար TY-ից, հետո մա X-ը հավասար Y-ից, ես ես նույն համարժեքա սրան, էլի, որ ասում ենք TX-ը հավասար չի TY, ես որ ասում ենք համարժեքա X-ը հավասար չի Y, իրականում ես երկու տողերը նույն բանն ա գրել։ Հիմա ինչ ա նշանակում, որ TX-ը հավասար TY-ից, հետո մա X-ը հավասար Y-ից, գրաֆիկորեն պատկերացնում ենք, այդ ինչ ա նշանակում, ասենք։ Եթե r-ի մասին ենք մենակ մի հատ y-ը կա, համապատասխանում։ Ահա, այսինքն ամեն մի x-ին մի հատիկ բանը համապատասխանում, բայց դա ամեն այսինքն եթե երկու հատ եթե տարբեր արժեքներ ենք վերցնում, հա, այդտեղ առանցքի վրա, ապա իրենց x-երը հասած իրարից տարբեր են։ Այդ գրաֆիկը ի՞նչ է նշանակելու ըստ ցես։ Ինքն ֆունկցիա է։ Հա, ինչ մոնոտոնա։ Օրինակ այս ժորտ, էս ի՞նչ է, ինքը ինյեկտիվ է թե՞ չէ։ Ինյեկտիվ չի։ Խի ինյեկտիվ չի։ Կամ որոնց համար նույն բանը։ Այսինքն տեսեք ի՞նչ, ասենք որ ես քեթից էսենց ուղղակի ստանեմ, հա։ Այստեղ այս արժեքներն են, չէ՞, ստացվում։ Այսինքն ստեղ ի՞նչ կա, 5 հատ արժեք կա, այսինքն 5 հատ արգումենտ կա, որի դեպքում նույն արժեքն է ստացվում։ Այսինքն ինյեկտիվությունը ի՞նչ ասում, ասում ես, ես որ ի՞նչ քեթից որ վերցնեմ, էսենց զուգահեռ գիս ստանեմ, պետքա մի կետում հատեմ պարտադիր։ Չի նշանակում, որ ինքը ֆունկցիան սաղ r-ի վրա կամ մոնոտոն աճող է կամ մոնոտոն վազող։ Այո, իրականում էտա նշանա, էտա նշանակելու, փորձեք դա ապացուցեք, դա ունեք հետաքրքիր խնդիրը։ Փորձեք դա ապացուցեք, եթե անընդհատ է, չէ՞։ Այո, անընդհատ չլինի։ Լավ, հիմա հարց, եթե անընդհատ չի, տենց է, թե տենց չի։ Էլի տենց է։ Եթե անընդհատ չի, ապա ինքը կարող է բան չի, հա՞։ Ոնց որ կարող է աճող, կարող է ոչ աճող, ոչ նվազող, բայց այս պայմանը տեղի ունի, հա։ Հա։ Մտածեք, ժողովուրդ, հետաքրքիր հարց է։ Դե եթե անընդհատ չի, ի՞նչ է նշանակում աճող կամ նվազող։ Անընդհատով ասած աճողի կամ նվազողի դեպքում ենք սահմանում, ասում ենք աճող է, եթե x-ը մեծ է y-ից, հետո մենք որ f(x)-ը մեծ է f(y)-ից։ Մենք կամ հավասար կամ այս դեպքում ասում ենք աճող է, ասեղ անընդհատը բաբշե կապ չի։ Եթե անընդհատ չեղավ, հա, դա նշանակում է, որ մենք կարող ենք ֆունկցիան օրինակ բաժանել երկու մասի։ Բաժանենք երկու մասի, հա։ Օրինակի համար հիպերբոլի ցախ մասը ու մի հատ էլ 0-0 քետից դեպի վերև ֆունկցի ստան։ Հիպերբոլի էս ցախ մասը, հետո ինչ անեմ, ստեղից ինչ անեմ։ Հիպերբոլի ցախ մասը նվազող է, ճիշտ է։ Ահա, նվազող է, հետո ահա, մի հատ էլ x-ը հավասար է y ֆունկցիան գծենք 0 քետից սկսած։ Հա, 0 քետից սկսած։ Հետո ի՞նչ է, այս ի՞նչ է նշանակում։ Այդ մեր մոտ այդ ֆունկցիան ստացվում է ոչ աճող, ոչ նվազող, գրեթե իրական։ Հաստա եթե y-ը 0-ից փոքր վերկանենք x-ը 0-ից։ Սպասեք, ժողովուրդ, սպասեք, նրանք ի՞նչ ասում։ Լավ բան ասում, բայց եկեք լսենք։ Ֆունկցիան ստացվում է ձախ կողմը, y-ների առանցքի դեպի ձախ։ Մեր մոտ ստացվում է նվազող։ Ֆունկցիայի որոշման տիրույթը կասես։ Y-ների առանցքի դեպի։ Ֆունկցիայի որոշման տիրույթը լինում է մինուս անսահմանությունից 0 բաց, ահա, ու փակ 0-ից անսահմանություն։ Մինուս անվերջի 0, միավորը։ Դա ստացվում է r։ Հա, որ, ասպես էսքետը ասպես ընդգրկենք, հա։ 0 կետը ընդգրկենք, հա։ Ահա, հետո։ Այդտեղ մեր մոտ ֆունկցիան ստացվում է անընդհատվող, թե անընդհատ։ Ես այդ օրինակ ուղղակի մի քիչ չեմ բան արել, էլի։ Ոչ հանդիրույթը r-ն է, բայց ոնց որ նվազում է մինուս անվերջի 0 ու 0-ից պլյուս անվերջ։ Եվ հետո աճում է։ Ահա, հիմա այս ֆունկցիայի շեշտը մեր Ահա։ Հիմա եկեք դեր ասածը ստացանք, դեր ասած բանը։ Ահա, շատ լավ, սպասիմ, թե հասկանանք, էլի։ Իսկ ինքը ասում ենք, ես երբ որ x-ը պատկանում -0, հա, ու ասում ենք x, երբ որ ի՞նչ։ X-ը մեծ կամ հավասար է 0, իսկ x-ը պատկանում է 0-ից անվերջ։ Հիմա այս ֆունկցիան ժողովուրդ փող միաժեք է, թե ոչ։ Հա։ Փող միաժեք։ Իսկ ասում ենք f(x)-ը հավասար է y-ի, ստեղից հետո մա x-ը հավասար է y-ի, ես ո՞նց պետք է ապացուցենք։ Հաճույքս գտնենք բոլոր արժեքների համար։ Հակադարձ չէ, ու դեպքեր պետք է նայեք, հա։ Պետքա դեպքեր նայեք, ասեք այս x-y-ը x-y-ը պատկանում են ասենք մինուս անվերջից 0, x-y-ը պատկանում են 0-ից անվերջ, ու ասենք x-ը պատկանում է մինուս անվերջից 0, y-ը պատկանում է 0-ից անվերջ։ Այս դեպքերն ամենք դնում ենք, որ ինքը փոխմիաժեք։
ակնհայտ։ Լավ։ Մեր ֆունկցիան անդադա թե ոչ։ Ովքե որ չգիտեն անդադության բանը, թող մեզ բան չբանանեն, էլի, դից ուղակի նայեն, էլի։ Մի քիչ առաջ ենք ընկել։ Անդադ չի, չէ։ Խի անդադ չի։ Որտեւ երբ որ 0-ին ենք ձգտում ձախ կողմից, ահա, ֆունկցիայի արժեքը ձգտում է մինուս անվերջության, բայց իրականում ֆունկցիայի արժեքը 0-ում 0։ Լավ։ Ու ոստե ու, այսքան մենակ էս պիկետում ինքը անդադ չի։ Լավ, այսինքն ինչ ստացվեց այդտեղ։ Ինչ ունեցանք։ Իսկին ուզում հասկանաք, այս ինչի հատ օրինակն է, ահա։ Ոչ մոնոտոն ֆունկցիա։ Որը որ է մեր տված պայմանին բավարարում է։ Հա, որը մեր տված պայմանին բավարարում է։ Մենք եկեք մտածենք մի բան նկատենք։ Մի բան նկատենք, ի՞նչ նկատենք։ Մենակ 0-ից անվերջում էս ֆունկցիան փոխում է արժեքը, հա, թե՞ չէ։ Ահա, մինուս անվերջից 0-ը էս ֆունկցիան ինչպեսին է։ Իսկ դա ինչից է գալիս ձեզ, որ տենց է։ Որ ամբողջ ֆունկցիան։ Եթե ընդհանուր ֆունկցիան փոխմի արժեքը, ուրեմն իր մասերն էլ են փոխվում։ Հա, բայց ես ինչի նկատում եմ։ Նկատում եմ այս հետևյալը, որ ստեղ ֆունկցիան անընդհատ է, հա։ Այսպես ֆունկցիան ստեղ անընդհատ է։ Ստեղ անընդհատ է, դրա համար է ինքը ստեղ փոխմի արժեք։ Այդ դրա համար ստեղ ոնց որ այդ պայմանը տեղի ունի, հա, եթե փոխմի արժեքը, ապա ինքը մոնոտոն է։ Նույնը եթե մենակ ստեղ նայենք, մինուս անվերջի 0-ում նայենք, էլ այդ պայմանը տեղի ունի, հա, որտեվ ստեղ ենք այլի անընդհատ է, փոխմի արժեքը ու մոնոտոնը։ Բայց մեզ հակաօրինակը ոնց ծնվեց։ Որ վերցրեցինք այդ մոնոտոնները, խառնեցինք իրար, հա, որտեղ միտեղ ասացինք աճողը, միտեղ ասացինք նվազողը։ Այս հակաօրինակը տեղից ծնվեց, էլի։ Այսինքն մեր թեորեմը ինչ ասում։ Թեորեմը ասում է, եթե ինքը անընդհատ է, փոխմի արժեքը, ապա մոնոտոն է։ Եթե ուզում ենք հակաօրինակ բերենք այդ անընդհատության, կարելի է մոնոտոնության վրա խաղալ, էլի։ Այսինքն վերցնենք այդ մոնոտոնությունը, միտեղ սարքենք աճող, միտեղ նվազող, ու ոչինչ չի մինքը, որ չի լինի մոնոտոն, էլի։ Մի միջակայքում կլինի աճող, մյուսում կլինի նվազող, բայց ինքը ընդհանուր մոնոտոն չի լինի։ Կանգնած ֆունկցիա ասենք, որ ոչ միտեղ մոնոտոն չի, ոչ միտեղ աճող կամ նվազող չի։ Այս ֆունկցիայը կարող ենք այսելի բան, ասենք cos x, երբ x-ը ամբողջ է։ Cos x-ը x-ը ամբողջ չի, հասկացա։ Cos x կամայական ամբողջ x-երի համար սահմանված։ Cos x-ի ինչա փոխմի արժեքը։ Հա, եթե x-ը մենակ ամբողջ արժեքներ է ընդունում։ Հա, եթե x-ը մենակ ամբողջ արժեքներ է ընդունում, cos x-ը փոխմի արժեքը է, դա կարաս ապոցես։ Այսինքն այսքան մայր չի գալի, որ պին տրանսենդենտ է։ Դե ոնց որ կարաս է դա ապոցես, էլի։ Որ պին տրանսենդենտ է։ Ասում պին ռացիոնալ չի, էլի, կամ ինչ որ տենց մի բան։ Հա, իրացիոնալ է։ Հա, պին իրացիոնալ է, ահա։ Լավ, եկեք շատ խոսենք, հա, զորը։ Երկուպիկան, հա։ Դե ոչ շատ հատ դալնում, որ պին բանը ալնում են, այսինքն ուղղակի քո ասած ֆունկցիան բանը, որոշման տիպը բնական թվերն են։ Լավ, եկեք շատ խորացենք, ժողովուրդ, եկեք անցնենք ստեղ։ Այսինքն այս ինյեկտիվ հասկացողությունը հասկացանք ինչ է նշանակում։ Ասենք սուբյեկտիվ, եթե t-ն հավասար w-ի, t-ն ինչ է նշանակում։ Որ ասենք t-ը։ Իսկ t-ի արժեքների տիրույթն է, հա, t-ի մեջ դրած է s-ն։ Կամ ասենք t-ի արժեքների տիրույթը ամբողջ w-ն է։ Այսինքն այս W-ի մեջ չկա նենց Y, որի համար գոյություն ունի այնպեսի X, որ TX-ը հավասար է Y, էլի, այսինքն կամայական Y-ի համար ստեղից, մատ X կա ստեղից, որ TX-ը հավասար է Y։ Այս դեպքում այս T-ին ասում են սուբյեկտիվ ֆունկցիա։ Ու ասում են բյեկտիվ ֆունկցիա, եթե ինքը եւ ինյեկտիվ է, եւ սուբյեկտիվ է։ Հիմա մտած ենք սահմանումներ։ Ենթարկենք մենո W-ն վեկտոր սպեյսեր են։ Կանվանենք այս T-ն իզոմորֆիզմ, եթե ինքը գծային է, օբյեկտիվ է, այսքան գծային են նախորդ սահմանումներ, հա, այն TAX+BY-ը հավասար է ATX+BTY-ը, ու ասում ենք նաև բյեկտիվը։ Եթե տեն այս դեպքում կանվանենք իրան իզոմորֆիզմ։ TV-ից վեն, այսքան ինքը իր մեջ այդ արտապատկերը կանվանենք էնդոմորֆիզմ, եթե տեն գծային է։ Ու տեն այս V-ը կանվանենք ավտոմորֆիզմ, եթե տեն գծային է եւ բյեկտիվը։ Այս առաջինը ու երրորդի տարբերությունը որն է։ Հաջորդ էս առաջի դիեկտոր էս առաջի տողի երրորդ տողի տարբերությունը որն է։ Արժեքը ձեր ձայնը կախել էր բայց լսել։ Ձայնը որտեղ է սկսած չեք լսել, դա լասեք որ խոսենք։ Դա դասի ամենասկզբից։ Չէ, դասի չէ։ Լավ, այսքան ասում ասում ենք իզոմորֆիզմը, եթե ինքը գծային է եւ բյեկտիվ է։ Ասում ենք էնդոմորֆիզմը, եթե տանում է V-ից V, ինքը գծային է։ Այս դեպքում ասում ենք էնդոմորֆիզ, ասում ենք ավտոմորֆիզմ, եթե V-ից V-ը տանում ու գծային է եւ բյեկտիվ է։ Հիմա այսքան ինչ ենք ասում, այս առաջի երրորդ տողի տարբերությունը այս արժեքների տիրույթն է։
Այսինքն այն իզոմորֆիզմները, որոնք ինքը իր մեջ է տանում, անվանում են ավտոմորֆիզմ։ Ու մենք այստեղ նույնական արտապատկերում ենք սահմանում, այսինքն որստեղ այսպես այս բան գրենք սրանից հետո, այս identity mapping-ը, դիտենք որ x-ին վերադարձվում է x-ը, հիմա այս x-ին որ վերադարձվում է x, այս է ավտոմորֆիզմը, թե չէ ժողովուրդ։ Հա։ Ի՞նչ է ավտոմորֆիզմը ինքը։ Դե բյեկտիվը նախ գծային արտապատկերումը ճիշտ է, ըհը, որ գրենք սենակ, էլի։ Ուհ։ Ու բյեկտիվությունը, այսինքն համ ինյեկտիվը, համ սուբյեկտիվը, ու դա էլ է ճիշտ։ Հերթավոր։ Դրանք էլ շատ հանգիստ կարա կապոցը կա։ Ուհ։ Ես մտած եմ սահմանում։ Կասենք որ այս երկու հատ վեկտոր սպեյսերը իզոմորֆ են իրար, եթե իրանց մեջ գոյություն ունի իզոմորֆիզմ։ Ուրեմն սենս բան, հա ժողովուրդ, բանում բարձրագույն մաթեմում այսպես բաներ կա, հա, ինչ որ ուղղությունների է բաժանվում մաթեմը։ Կա, ասենք, ոնց որ մենք անցնելու ենք, հա, ասենք հանրահաշիվ, հա, անալիզ, երկրաչափություն, ասենք անալիտիկ երկրաչափություն, ենթադրենք հավանականություն տեսություն եւ այլն։ Ուրեմն հանրահաշվի գետները, ասենք այն տարածությունները, որոնք իրար իզոմորֆ են, ասում են դատիվ նույնն են, էլի, ասենք իրանք ասում են, որ իրանք հավասար նույն տարածությունն են, ոչ մի տարբերություն չեն դնում իրանց մեջ։ Այն երկու տարածությունները, որոնք իրար իզոմորֆ են, ասենք որտեղ կարացակնա t գտնենք, всё, կա ինչ հանրահաշվի գետի հարցը, ասենք իրանք նույն բանն են, այդ նույն տարածությունը։ Հիմա sense մի հատ թեորեմ։ Եթե v-ն ու w-ն իրար իզոմորֆիկ են, ապա իրենք չափականությունները իրար հավասար են։ Եթե երկու հատ բան ունենք, vector space, իրենք իզոմորֆ են, ապա չափականությունները հավասար են։ Հիմա ուզում ես այս բանը ապացուցեք, որ r-m անգամ n-ը հավասար է r իզոմորֆա r-m-ի։ Այստեղ ի՞նչ է գրած, ասեք, որ նախադասությունը բացենք։ Այս r-m անգամ n-ը ի՞նչն էր։ M-ն չափականությունների տարածությունը։ Իսկ այս կողքինը ի՞նչ է։ M անգամ N չափանի տարածությունը։ M անգամ N չափանի վեկտորների, հա։ Այսինքն հիմա ինձ կարա կապացուցեք, որ M անգամ N չափանի բոլոր մատրիցների տարածությունը իզոմորֆ է MN չափանի վեկտորների տարածությանը։ Ահա, եթե վերցնենք մի հատ ձևափոխություն, որը վերցնում է տվյալ մատրիցի բոլոր կոլումները իրար տակ դնում։ Ինքը հեշտ բավականին կապացուցվի, որ գծային է։ Եկեք այսքան տնանք կարենը ինչա ասում։ Կարենը ասում է, թե ինչ որ A մատրից ունենք, հա։ Այս A մատրիցը ինչ որ sense բան է, հա, A11, A1n, AM1, AMN, հա, ինչ որ sense մատրից ունենք։ Ինքը պատկանում է R M անգամ N-ին, հա։ Հա տենք սահմանում, տեն ասում ենք սահմանենք sense, հա։ Այս i-ի վրա ասենք sense, սաղ վերցնենք իրար տակ շարենք, հա, այսքան գանք A11, AM1, հա, հետո ինչ պետք է գրեմ այդտեղ։ 1 2։ Հա, 1 2, հա, A1 2, այդտեղ պետք է գա վերջում ինչ AM2, հա, AM2, sense մեկ այշնենք, հա, վերջում գա A1-ի ու sense AM-ի մեջ։ Հիմա այս խիա գծային ելնելու, խիա ասենք sense բան տեղի ունենալու, հա։ Դե ուղղակի կանք ստանանք, հաշվենք։ Մենք արան գրեն, չէ՞, A+ B-ի վաղ ստեղ ինչ անելու, սա գումարվելու է B1-1, հա։ Սա գալու է B1-1 գումարվի, սա կարողանալու ենք առանձնացնենք, չէ՞, այս I-ով ու B-ով։ Շորթ հասկանալի է այս մասը։ Իսկ մենք հեշտ կարանք ապացուցենք, որ գծային է։ Լավ։ Հիմա ասենք սելեկտիվությունը, հա, նույնը բազան պատկերով, բայց եթե օրինակ sense բան ոնց կապացուցենք։ Բարի դու մի ասա, տենանք ուրիշով ասում։ Sense բան ոնց ապացուցենք, շորթ։ Մի եթե մի հատ I-ի համար էդի գրենք, այդ ինչա այդ ոնց է դա այդ mapping-ը որ մի հատ i-ի համար գրենք մի հատ b-ի այդ պատ վեկտոր ենք ստանալու ու իրար է դերքսը իրար են հավասար ուրեմն անթարմանթան հավասար է էլի այսքան ստանալու ենք sense մի բան հա b-m x-ը վերջում b-m-ն հա sense մի բան ենք ստանալու անթամատ անթամ հավասար են թե անթամատ անթամ հավասար են դա ի՞նչ է նշանակելու որ այդ ան b-ն հենց հավասար է հա մատրիցները իսկ սուբյեկտիվ ոնց ենք ապացուցել այդ սուբյեկտիվությունը այսքան ի՞նչ պետք է ապացուցենք որ ինչ վեկտոր էլ վերցնենք, հա, ինչ ասենք A վեկտոր էլ վերցնենք այս RM-ից, իր համար գոյություն ունի ինչ որ մատ A մատրից R M անգամ N-ից, որ այդ T-ան հավասար է I։ Այս ոնց ենք ապացուցելը։ Դե կանք սահմանենք հակադարձ գործողություն T-I-ի։ Ահա։ Ու շատ հեշտ ստացվում է։ Այսինքն ոնց որ ոնց է կանք ստեղից-ստեղ, հա, նույն ձև, ոնց որ ստեղ հերթով եկ վերցրեցինք այս սյուները շարեցինք իրար տակ, հիմա հերթով այս սյուները հետ կհավաքենք, հա։ Թե մենք A վերցնենք, հա, ենթադրենք A-ն-սիա։ Թե A-ն-սիա կվերցնենք առաջի, լավ եկեք մի քիչ լավ գրեմ, հա։
Եթե ասենք A ենք վերցրել R M-ից, հա, դա ի՞նչ է նշանակում, որ A-ն ինչ-որ sense մի բան է, հա, A1, A2, ինչև A M։ Հիմա ի՞նչ պետք է վերցնենք, պետք է վերցնենք մի հատ մատրից շարենք, չէ՞, ո՞նց ենք այդ մատրիցը շարելու։ Դեն վերցրել ենք առաջի քանի հատը։ Առաջի M հատը, հետո երկրորդ M հատը, ուտակ A2, A M-ն եմ շարելու, հետո վերցրել եմ A M plus 1, A M plus 2, ինչև A2 M, հա, ու sense եւ այլն, վերջում գալու եմ ինչի եմ գալու։ Մի խոսքով, սա գալու ինչ որ բանի, վերջում AM-ն։ Ու է sense, դեթե դնեմ T-ի մեջ, հա, այս մատրիցը կստանամ հենց այն։ Հարցեր կա՞ ստեղից։ Գնացինք առաջ։ Ուրեմն այս գծային mapping-ները ժողովուրդ, այսինքն, խոսով այս գծային mapping հասկացողությունները, հա, որ կա։ Պարզվում է, որ կարելի է մատրիցներով արտահայտել ինչ որ ձև, էլի, այսինքն, եթե դուք փորձեք, հա, ասենք մենք սահմանում ենք, հա, տվել ստեղ սենց սահմանում ենք տվել, հա, գծային mapping։ Դրի մարդակ ենթադրենք, որ V-ն էլ W-ն էլ R-ն են։ Եթե V-ն էլ W-ն էլ R-ն են, կարաք ստեղից հեշտությամբ տեսնեք, որ T-ի միակ տարբերակը, որ տեն լինի, այդ էնա, որ T-X-ը լինի ինչ հավասար ինչ-որ թիվ անգամ X, ուրիշ տարբերակ չկա։ Հիմա պարզվում է, որ նենց mapping-ների դեպքում ինչ-որ լինելու է T-X-ը հավասար ինչ-որ մատրից անգամ X, էլ ինչ-որ տես նման մի բան կարող ենք ստանալ։ Մենք եկ տենանք, թե այդ ամենը ոնց է ստացվելու, հա, մի երկու հատ սահմանում տանք, այսօր կվերջացնենք, բայց եկ խոսանք։ Հիմա ինչ-որ vector space ենք նայում, V-ն, հա, ինչ-որ էլի ոչ կարգավորված բազիս է, հա, իրա, ինչ-որ մի հատ բազմություն է, B1, B։ Մենք եկ այս բազիսը կարգավորենք, այսինքն order անենք, հա, վերցնենք, ասենց B1-ից B-ն, ցեք որ այդ գրածա բանով, դեռ ձևավորող փակագծով նշանակում է բազմություն, այսինքն բազմության մեջ գիտեք order չկա, կարգավորություն չկա։ Հիմա ասում եք, հասկանա, եկեք B1-ին անվանենք առաջին, հա, B2-ին անվանենք երկրորդ, B-ին անվանենք երրորդ։ Սրան անվանենք այդ էսի ընդհանրենք այդ կարգավորված բազիսն է։ Հիմա ասում եմ, եկեք B մատրից սարքենք, հա։ Այս B մատրիցը ո՞նց ենք սարքում։ Վերցնում ենք այս B վեկտորները ու սյուներով շարում ենք։ Այս B1-ը B-ն որ գրած, հա, պատկերացրեք այս B1-ը մի հատ այդ սյունը, հա, այդ սյուն շարած է, ու B-ն էլի մի հատ սյուն շարած է։ Այս B-ն այն մատրիցն է, որի սյունները B1-ից B-ն են։ Այդպես մատրից սարքեցինք։ Հիմա ինչ ենք ասում։ Եթե գիտենք այս B1 B-ն-ը V-ի համար բազիս է, դա ի՞նչ է նշանակում, որ գիտենք, որ այս X-ը միակ ձևով կարող ենք ներկայացնել, չէ՞։ Այս միակ ձևը որտեղ էս գիտենք։ Բացի սահմանից ունած sense բան ենք, չէ՞, անցել ընդդեղ։ Քան հետ գնանք։ Այս sense բան ենք, չէ՞, ասել, որ ցեղ ունի, ոնց որ միակ գծային կոմբինացիա կա, որ ստացվում է X-ը, հա, եթե երկու հատ կա, ապա այսինքն հավասար է։ Հիմա հիշենք, որ ասեմ այս B-ն ներմուտ կարգավորված բազիս է, հա։ Հիմա X-ը alpha 1 B1 plus alpha M B-ն։ Հիմա այս alpha-ներին ի՞նչ են անվանելու։ Alpha-ներն անվանում են X-ի կոորդինատներ B-ի B բազիսի նկատմամբ։ Օրինակ, եթե երկուսում դուք կոորդինատ ո՞նց եք սահմանել։ Որ եթե օրինակ X-ը հավասար է A անգամ I գումարած B անգամ G, այսինքն որտեղ I-ն հենց բազիսն է, չէ՞։ Ահա։ Ու A-ն ու B-ն իրա կոորդինատներն են ստացվում, որ I ու G-ի դեմը գրած։ Որտեղ։ Նայեք, այսինքն ի՞նչ են, այսինքն ի՞նչ ենք ասել, հա, ասենք այս վեկտորը, հա, X վեկտորը, ասենք իր կոորդինատները X1 X2-ն են։ Եթե ի՞նչ, X-ը կարելի է X1 անգամ 1 0, հա, պլյուս X2 անգամ 0 1 տեսքով ներկայացնել։ Ու ասենք առաջի կոորդինատը, ասենք առաջի կոորդինատը X1-ն է, երկրորդ կոորդինատը X2-ն է, հենց այսպես ասել, որտեղ է բազիսը այդտեղ կարգավորված է։ Ասենք բազիսի առաջի էլեմենտը 1 0-ն է, երկրորդ էլեմենտը 0 1-ն է։ Որով որ բազմացնում ենք 1 0-ով, սա առաջի կոորդինատն է, որով բազմացնում ենք 0 1-ով, նա երկրորդ կոորդինատն է։ Բայց կարենք մենք բան անենք, չէ՞, որ այսինքն կարենք ոչ թե x-ը ստես բազիսի վերլուծենք, հա, այլ կամայական x-ը դրուցից հաստատ կարելի է ասենք տեսքով ներկայացնել, չէ՞, ինչ որ x1 շտրիխ անգամ բան 1 0 ենթադրենք պլյուս x2 շտրիխ անգամ 1 1, չէ՞։ Քի կարանք էսի անենք։ Քի կամայական x-ը կարամ ես երկու վեկտորներով վերլուծեմ։ Որովհետև իրանք գծային անկախ են։ Որտեղ իրանք բազիս են, չէ՞, ես կարելի է տեսնել, որ 1 0-ն ու 1 1-ը բազիս է։ Ու առաջի կոորդինատը անվանա ես, երկրորդ կոորդինատը անվանա ես։ Տենց կարայ անի։ Հիմա ինչ եմ ասում, ասում եմ այն բազիսը, որը որ վերկայել եմ, ուզ դրա վերլուծել եմ, այդ գործակիցներին անվանում ենք բազիս, այդ գործակիցները, այս alpha 1 alpha 1 գործակիցներն ցեղի չոր բան կոպիա եղել, էսի բան այնտեղ մի դրեք, դե այս alpha 1 alpha 1-ին անվանում ենք բազիս, անվանենք կոորդինատներ, x-ի կոորդինատներ b-ի նկատմամբ, հա, այս կարգավորված բազիսի նկատմամբ, եկեք ֆիքսենք, հա, կարգավորվածը։ Սա ինչի՞ն չէ՞ կարող որ կարգավորված լինել էստեղ։
Բազիսի երբ դիրքը փոխելուց ալֆաների տեղերն է կփոխվի։ Հա, ալֆաների տեղերը կփոխվես, կոորդինատների տեղերը կփոխվի, հա։ Այսինքն էս x իսկ նա sense նշանակում կմցնենք, հա, ասեք կապակցի փակացել է անկյունում գրած b, էսի կառավարենք x-ի կոորդինատ, x-ի կոորդինատների վեկտոր b բազիսի նկատմամբ, b կարգավորված բազիսի նկատմամբ։ Դուք դեպի այս դեպքում կլինի ալֆաներից ալֆային, հա։ Ու էս բավեկտին ասենք էս coordinate vector, հա, coordinate vector of x with respect to ordered basis p։ Հարց կա ժողովրդ է սահմանումից։ Շարունակությունը քիչ երկար է, չենք ասում, լավ, եկեք այստեղ վերջացնենք այսօր։ Այսինքն, եկեք այս սահմանումը հիշենք, մյուս անգամ այս սահմանումի վրա կանցնենք, հետո այս սահմանից հետո կշարունակենք, հա։ Հարց կա ժողովուրդ այսօրվա դասից։ Դե մի հատ խնդիրի ես ձեզ կուղարկեմ, ժողովուրդ, այդ խնդիրը կփորձենք մյուս դասին քննարկենք, բայց նենց անենք, որ մի քիչ արագ, հա, քննարկենք, տենց շատ ժամանակ չգնա, էլի։ Դե այսօր այսքանը, մերսի ձեզ։